ձեկույցը կներկայացնի Դավիթ Մոնիկե Աբրահամյանը, բայց կփոխի Վադիմը միշտ այդ սլայդը. Բժշկական գիտությունների թեկնածու, ձեռքի և պլաստիկ վիրաբուժության վիրաբուժ, վնասվածքաբանության օրթոպեդիայի ծառայություն, Արաքի բժշկական համալիր ձեկույցը, Պասկալիսակի նորազնային կախված վերականգնողական միկրովիրաբուժության հնարավորությունը. Բարև ձեզ, մինչև բուն զեկույցը սկսել է, ճշնասած կուզեի անդրադառնալ այսօրվա մի կարևոր իրադարձության, որը կարծում եմ բոլորիս պետք է հուզի և բոլորիս հետաքրքրի, դա ստոմատոլոգների, մեր նույնպես բժիշկների, չէ՞ որ մեր կարգախոսն է բարև բժիշկ, ես եմ բժիշկ, իդեպ ես ձեռաբույժն, սա իմ 5 տարեկան տղայի արտահայտությունն է, որ ձեռաբույժ, բայց չմոռանանք, որ ատամնաբույժները նույնպես բժիշկ են, և ես հպարտ եմ, որ մեր ատամնաբույժները կարողացան այսօր մի քիչ հուզիչ անելիս, որ հավաքվեն և իրենց կամքը արտահայտեն, որ չէ, սենց չի լինի, պետք է մի բան փոխվի։ Այնպես որ մենք ատամնաբույժների հետ ենք կարծում բոլորս։ Ուրեմն, նաև առաջարկելով շնորհավորում եմ բոլորի սոցի տարվա կապակցությամբ, լինենք առողջ, նրանման իմաստուն և համբերատար, և չմոռանանք, որ սա մեր նշանն է բժիշկներիս։ Այժմ անցնենք բուն թեմայի, Պասկալիսակի նորազնային կացված, վերակազմնողական միկրովիրաբուժության հնարավորությունները։ Կաշխատեմ շատ հակիրճ առանց զանզասնելու պատմել, թե ինչ կա այսօր, այսօրվա դրությամբ։ Այստեղ տեսնում ենք դասական մի նկար, որտեղ կարելի է ասել աստվածածին է, բայց չգիտես ինչու, Պասկալիսակի նորազնային կացվածով է այս անգամ երեխան։ Պատմական առումով բավականին երկար վաղուց է հայտնի Պասկալիսակի կացվածը, դեռևս Հոմերոսը իր Տրոյայի մասին պատմության մեջ նկարագրում է, թե ինչպես է Աքիլեսը Հեկտորի վիրավորում այդ թրով, և այն նկարի մեջ տեսնում եք, ստեր բույսը որ նա։ Մեջտեղի կարում։ Տեսնում եք, թե ինչպես է ձեռքը թուլացել Հեկտորի և նետը վայրել ընկնում։ Այդտեղ տեղի ունեցել Պասկալիսակի վնասում։ Սա այսպես կոչված վնասվածքային կապվածն է, բայց մենք այսօր խոսենք ծննդաբերության հետ կապված վնասվածքի մասին։ Տեսեք, մեր թվարկությունից առաջ 8-րդ դար, այդ ժամանակվանից սկսած գիտեին, որ նման վնասվածքներ կարող են լինել և այն, բայց չէին կարող բացատրել ինչով է դա պայմանավորված։ Միայն Դյուշենը 1861 թվականին Ֆրանսիայից Բուլոնիացին, չէ՞, Դյուշեն դ Բուլոնի, կարողացավ պարզել, որ այն երեխաները, ովքեր ծնվում են այսպես կոչված վերին վերջույթի բնածին կաթվածով, առաջ այդ երեխաներին համարում են բնածին անոմալիա, բնածին առատ ունեցող երեխաներ։ Վերջում նա պարզեց, որ դա բնածին առատ չէ, այլ պայմանավորված է մանկավարսական միջամտությամբ։ Մի խոսքով ամբողջ մեղքը գցեց մանկավարսների, գինեկոլոգների վրա, և նա է այսպես ասած այն մեղավորներից մեկը, որ այսօր այդ կաթվածը շատ հաճախ մինչև այսօր կոչվում է մանկավարսական կաթված կամ Դյուշենի կաթված կոչվածը։ 1875-ին Էրբը, Անգլիայում կարծեմ, պարզեց նաև նկարագրեց նույն խնդիրը մետերի մոտ, ավելի մանամասն Պասկալիսակի անապատներն ուսումնասիրելով, և այսօր նրանց պատվին այս կաթվածը կոչվում է Դյուշենի Էրբի կաթված, այդպես կոչված վերին կաթվածը։ Անատոմիան ուսումնասիրելուց կպարզենք, թե դա որն է։ Հետագայում Կլյունկեն, Ավգուստա Կլյունկեն, նա կին է, նկարագրեց Պասկալիսակի ստորին ծողունների վնասվածները և բացատրեց հորների եռյակի առկայությունը, և ամուսնացավ հետո Դեժերինի հետ, դրա համար կոչվում է Դեժերին Կլյունկեի կաթված, այնպես որ Դեժերինի Կլյունկեի չինից Դեժերին Կլյունկեի կաթված։ Եվ վերջապես այդ ընթացքում ուղղակի միավորա պատոլոգներն են հետ ուսումնասիրում, զննում նրանց ոչ որևէ լուրջ վիրահատական միջամտություններ չեն անում, քանի որ բոլորը գիտեն, որ նյարդերը չեն վերականգնում, չէ՞, մինչև այսօր էլ կան մարդիկ, նույնիսկ բժիշկներ, որ ասում են, չէ՞, ներբը վերականգնես, կարես, կպնի, չէ՞, բան չկա։ Այնինչ դեռևս անցյալ դարասկզբին 1900-ական թվականներին արդեն սկսեցին վերականգնել նյարդերը, կարել իրար և նույնիսկ պատվաստումներ անել, և տեսան, որ նյարդերը կարող են վերականգնվել, և հաշվարկները ցույց տվեցին, որ օրը մոտ 1 մմ աճում են եղա վերականգնելուց հետո։ Եվ վերջապես 1977 թվականին Ալեն Ժիլբերը, որ համարվում է այս խնդրի նախահայրերից մեկը, իսկական մշակեց Պասկալի, հիմնվելով իր բազմամյա փորձի վրա, արդեն իսկ 1977 թվականին, նորից են բերկրում, անցյալ դարի վերջին, կազմեց Պասկալիսակի վարման
հասկացեքի կացվածի վարման ուղեցույցը, որը կիրառվում է առայսօր եւ որը մենք փորձում ենք կիրառել նաեւ Հայաստանում այսօր։ Այսպիսով մանկավարժական այդ կացված կոչվածը արդյոք որքանով է ճիշտ կիրառել եւ գիտենք, որ շատ լուրջ բժշկաիրավական խնդիրներ է հարուցում այս անվանումը, երբ որ ասում ես, որ obstetric կամ akusherski կամ մանկավարժական paralich։ Այսօր շատ շատերը աշխարհում, Ամերիկայում, Ֆրանսիայում, Եվրոպայում խորհուրդ են տալիս անվանել այն նեոնատալ կամ նորածնային կամ ծննդյան կամ այսպես ասած պերինատալ կացված, ես ամենահարմարը գտա նորածնային, հայերեն թարգմանելու համար։ Իհարկե, համաձայն ենք, որ բազմակարգացակի կացվածը մանկավարժական խնդիր է, առաջանում է ծննդաբերության ժամանակ, հաճախ պատճառը լինում է ուսերի դիստոցիան, բայց պետք է նաև համաձայն լինենք, որ չակերտավոր, իհարկե ավելի գերադասելի է բազմակարգացակի կացվածը, քան մոր կամ պտղի մահը կամ գլխուղային վնասվածքը, քանի որ գիտենք, որ եթե ինչ-որ բան ուշացնես այնտեղ, այդ հարճեկության մեջ, կարող է նման անցանկալի երևույթներ լինեն։ Եվ ի վերջո դրա համար եւ կան նաեւ հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ նույնիսկ եթե կեսարյան հատումը, օրինակ Հայաստանում, այս վերջին 10 տասնամյակի ընթացքում 98-ից 2008 թվականին համաձայնայեք 2.5 անգամ 60-ից հասել է 160-ի այդ գործակիցը, այնտեղ տեսնում ենք 2.5 անգամ շատացել են կեսարյան հատումները, այն հույսով, որ նման ծննդաբերական վնասվածքներ, որոնց ծննդ դասմանը կապված են, չեն լինի կամ կկճանան։ Բայց ինչպես տեսնում եք, ծննդաբերական վնասվածքները համարյա նույնն են մնացել հաճախականությունը։ Այսինքն դեռևս կան բազմաթիվ չպարզված մեխանիզմներ, պատճառներ, ռիսկի գործոններ, որոնք դեռ ուսումնասիրման կարիք ունեն։ Այնպես որ իսկապես պետք է վաստակյուսակի այս կացվածը կոչվի նորածնային կացված կամ ԲՀՆԿ։ Համաճարակաբանական տվյալները Հայաստանում ճիշտ ասած մանրամասն ես չգտա ոչ մի տվյալ, քանի որ այնտեղ ընդհանուր ծննդաբերական վնասվածքների շարքում է դադասում։ Դա կլինի հեմատոմա, թե չգիտեմ ինչ վնասած կոտրված, թե կաթված, նշված չի։ Բայց համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ 1000 ենթանացի երեխաներից կեսից 3-ի մոտ, այսինքն միջինը կարելի ասել 1 պրոմիլ է, 1000-ից 1-ը ծնվում է այս անտով։ Հայաստանում մենք գիտենք, որ մոտավորապես տարեկան 40,000 երեխա է ծնվում, դա նշանակում է, որ մի տարեկան ակնկալում են 40 նման խնդրով երեխա։ Եվ կոնկրետ ես մեր բաժինը արդեն մոտ 3 տարի է զբաղվում այս խնդրով, մեր միջին, այսպես ասած, մեր հետազոտությունը ցույց է տալիս, որ ոնց որ թե ցերը մոտիկ է իրականացնում։ Եթե հաշվառենք, որ ոչ բոլորն են մեզ մոտ գալիս, մնացածն են գալիս ուրիշ մասնագետների կամ կենտրոնների, ապա երևի ճիշտ է թիվը 40 հոգի տարեկան։ Այսինքն 40 պոտենցիալ հաշմանդամ երեխան է։ 90% դեպքերում հանդիպում է վերին կաթված այդ Դյուշենի երբի կաթված կոչվածը, ավելի հաճախաչից։ Այս վերջին 2 տվյալները ես ավելի մանրամասն կբացատրեմ, թե ինչու է այդպես ավելի հաճախ հանդիպում։ Այդ դեպքում, այս կաթվածի դեպքում նորածինները ավելի հաճախ են ծնվում ասֆիքսիա, տարբեր խնդիրներով, դժվար ծնում եւ ավգարի սանդակով ստանում են 7-ից 10 միավոր համատած հսկի շնգի հետ։ Սա տարբեր հետազոտությունների արդյունքներն է այստեղ։ Ռիսկի գործոններից առաջնահերթը խոշոր պտղի խոշորությունն է, մակրոսոմիան, որը պատճառ է ուսերի դիստոցիայի։ Դիաբետիկ մայրերի մոտ հատկապես այդ մակրոսոմիկ պրոցեսը ախտանում է հիմնականում պտղի իրան, այսինքն գլուխը նույն չափի է մնում, բայց իրանն է մեծանում եւ ուսերը համապատասխանաբար չեն կարողանում հասնել ծննդաբերական ուղիներով։ Եվ բացի այդ, իհարկե այս կանխատեսումը, եթե նախապես իմանաս 9 տեղով, ասենք, ECHO-ի ուտաձայնային հետացության միջոցով, որ կան նման խնդիր, իհարկե ավելի շուտ կհանգամանաս կեսարյան հատում եւ հույս կլինի, որ ճիշտ է այդ խնդիրը, բայց դա գրեթե անհնար է։ Բացի այդ, նախորդ ծննդաբերության ժամանակ զարգացած դիստոցիան արդեն պետք է զգուշավորություն տա, որ ռիսկի գործոն է, այսինքն հաջորդ ծննդաբերությունը ավելի ուշիշով, ավելի վաղ ժամանակներում պետք է և ցանկանալի կեսարյան հատումը։ Հղիության դիաբետը արդեն խոսեցինք, դա նաև խոշոր պտղի միջոցով բացատրում, բայց բացի այդ նաև ինքը դիաբետը ինչ որ կապ ունի մանկավարժական կացվածի հետ։ Մոր մեծ տարիքը առաջ, այսպես կոչված, ոնց են ասում, վազրատ առաջնացում, հասակա, որ հասակա, հասակա առաջնացում։ Ուշացած ծննդաբերություն, երբ որ 40 ժամից հետո է լինում, հետիկային առաջադրությունը նույնպես ռիսկի գործոն է, անրեխի կոտրվածներ, գործիքային միջամտությունները էլի դասում են ռիսկի գործոնների։
մի քնիկական դեպք եմ ուզում ներկայացնել մինչ այդ, բայց միթե թե թարմացնենք մեր հին գիտելիքները վասկայուսակի անատոմիայի վերաբերյալ։ Ուրեմն հիմնականում մոտ 90% դեպքերում վասկայուսակը բաղկացած է ողնարկից դուրս եկող C5, C6, C7, C8-T1 հին նյարդարմատներից։ Շատ հազվագյուտ լինում է C4-ից էլ են ճովեստանում և որոշ դեպքերում նաև T2-ից, բայց դա կարևոր չի այդքան անատոմական երկինական տեսակներից։ Ուզում ասեմ, այս ծավալով չէի ուզել այդքան խորանալ։ Մի խոսքով, 5 նյարդարմատներ, որոնք հետագայում միանում են իրար կազմելով 3 ցողուն, վերի միջին ստորի ցողուններ։ Այս ցողունները հետո էլի բաժանում են 6 բաժնի, ամեն մեկը 2-ական բաժնը տալիս։ Հետո էլի այս բաժինները չգիտես ինչու միանում են, դառնում են խրցեր, 3 խուրձ, դրսային, հետին և միջային։ Եվ հետո խրցերն էլ վերջո ճյուղերի են բաժանում, 16 ճյուղ, որոնցից 6-ը երկար ճյուղերն են, ցա նյարդերն են արդեն։ Եվ 10 կարճ ճյուղերը, կարճ նյարդերը։ Ես միշտ փորձում էի գտնել, ինչու է այսպես սխալը, ասենց աստված ստեղծել, ավելի հեշտ չէ կարա ստեղծել, մենք էլ մի քիչ իրահատության ժամանակ այդքան չտանջենք, բայց երևի ամեն ինչ կապված է էվոլյուցիայի հետ, որտեղ օրինակ նայեք, այս նյարդը, այս ոչինչ 3 հատ տեղից ճյուղերաստանում ու իշնում դեպի ներքև։ Այսինքն փոխանակ ուտակայում է սեղատուս անտերիորին, ասենք առաջային ատամնավոր մկանի։ Փոխանակ այսինքն կրծքային բաժնից կային, չգիտես ինչու վերևից է, բայց դա երևի բացատրում է նրանով, որ մեր նախնիները կամ սառնային շրջանում երևի դա մկանը հենց այդտեղ է, ուղղակի հետո մենք քանի որ սենց ենք դասել էվոլյուցիայի ընթացքում, իջել ենք էլ մենք ձերի բացատրվում է մեկ T1 C8 T1 այս շրջանում, հիշում եք սիմպաթիկ ճյուղեր կան, անսացերվիկալիսի կարծեմ ճյուղերը, որոնք բարձանում են դեպի աչքը։ Եվ սիմպաթիկ նյարդավորում են ապահում աչքի։ Շատ էլի հետաքրքիր մի բան է, նշանակա երևի մեր սաղակումային ժամանակ կամ մեր նախնիները աչքը պարնածի շրջանում են, հետո կամ ասկանած բարձած, երևի օդի նման, ինչպես ենց մի բան։ Ու դրանով նաև հորմերի երյակն է բացատրում, երբ որ C8-T1 նյարդարմատները վնասվում են, պոքվում են, այդ ժամանակ նաև սիմպաթիկ նյարդը վնասվում և հորմերի հայտնի դիաթեն առաջանում, տոս միոս ենով դատ։ Սա այդ ճյուղերն են, 6-ը երկար ճյուղերը, դե միջնակ նյարդ մեդիանուս, ծղիկային, ճաճաչային, մկանամաշկային, մի խոսքով, այդքան բան չի, ակտուալ չի։ Եվ վերհիշենք վնասման տեսակները նյարդերի, որից կախված է վերականգնման հավանականությունը և վիրահատական միջամտության ծուցումները։ Ամենաբարդը իհարկե պոկումն է, ավուլսյան, երբ որ նյարդարմատը գանգրոնի հետ միասին պոկվում է ողնարկից, այդ դեպքում վիրաբուժական վերականգնումը անհնար է տեխնիկապես և նաև պաթֆիզիոլոգիական տեսակետից, արդեն այդ գանգրոնը իր նեյրոններով հանդերձ մահանում է և հնարավոր չի վերականգնել, պետք է մի ուրիշ բան մտածել։ Պատրումը նեյրոտենեզիսն է, այդ դեպքում գանգրոնը անանում է միացած ողնարկին, բայց հետագա մասն է պոկվում։ Պրկումը, ակսոնոտենեզիս, ակսոնի պատրումն է նյարդաթարանթի պահպանում, այսինքն նյարդաթարանթը ինքնուրույն ամբողջությամբ կա, բայց իր մեջի ակսոններն են վնասվել։ Եվ վերջապես սալջարդական նեյրոպլաքսիան, դա նյարդի ուղղակի հավատականության անցողի պաշարումն է, ճնշման կամ ձգման հետևանքով, բայց ակսոնների ամբողջականությունը մնում է, ամբողջականում։ Սա է վնասման տեսակները։ Եվ վնասման մեխանիզմները կոնկրետ ծննդավերության ժամանակ գլխային առաջադրության դեպքում, ծածկային առաջադրության դեպքում, հիշում եք, որ ասում էի, ավելի հաճախ հանդիպում է դյուշենի երբի կաթված, վերին կաթվածը, այսինքն C5-C6 այդ նյարդարմատների վնասում, դա բացատրվում է հենց հետևյալ մեխանիզմով։ Քանի որ մեծ մասամբ երեխաները ծնվում են ծածկային առաջադրությամբ, սա է, չէ՞, համարվում նորմալ դիրքը։ Եվ քանի որ այսպես կոչված առաջին դիրքը հիշում եք, երբ որ աջ ուսը երեխայի առաջային ուսն է լինում, այսինքն ձեպի վերը։ Հենց դրա համար էլ աջ կողմը ավելի շատ է վնասվում, երբ որ ցայլքի հետ կոնֆլիկտի մեջ ամտնում։ Եվ նաև վերի նյարդարմատները վնասվում, որտեղ ձգվելուց վերի նյարդարմատները, բայց վերի նյարդարմատները են ձգվում։
Մյուսը արդեն ավելի շատ հանդիպում է հետիկային առաջադրության ժամանակ, այդ դեպքում երզեցվում են ստորին նյարդարմատները, ցեղուտեմը, որոնք այնքան փոքր են անատոմիորեն կպասվողներին, որ շատ հաճախ նաև ավելի շատ կարող են ենթարկվել, ու այդ դեպքում արդեն դեժենի թրուկեի կաթվածն է, ստորին կաթվածն է զարգանում։ Հիմա անդրադառնանք այդ կլինիկական դեպքին, սա Հայաստանում առաջին վիրահատությունն է, որ կատարվել է բրախիոպլեքսուսի կաթվածի կապակցությամբ 2011 թվականի օգոստոսին։ Երեխան, 7.5 ամսական աղջիկ, ծնողները դիմել են մեզ, արդեն իսկ մեկ շաբաթական հասակում, միանգամից ծննդատունից դուրս բերվելուց հետո։ Այդ ժամանակ ախտորոշվեց աշխարհասարքի ամբողջական, տոտալ կաթված, C5T1, քանի որ ձեռքը, այսպես կոչված, ֆլայուտ են դակաշում։ Ուղղակի, որ նոնց սկսեց մնում ա ձեռքը, ոչ մատերին են շարժում, ոչ ուսը, ոչ մի մկան չի, ակտիվ չի։ Այդ դեպքում համաձայն ժիլբերի առաջարկած այդ զարման ուղեցույցի առաջարկեցի վերականգնողական բուժում և դինամիկ սպորտում 3 ամիսը մեկ։ Ինչու առաջին 3 ամիսը մենք պետք է սպասենք, եթե հիշում եք, նյարդը վերականգնվում է օրը 1 մմ արագությամբ, և եթե հաշվենք, թե ամենամոտիկ մկանը, որի շարժումը այդքան ակնհարու է երեխայի մոտ, դա բասկի արմունքի ծալումն է, այսինքն բիցեպսի ֆունկցիան։ Եթե մենք հաշվենք, թե մոտավորապես այդ պարանոցից դեպի բիցեպս քանի սանտիմետր է, դա մոտ 9-10 սանտիմետր է, հապա 9-10 սանտիմետրը մոտ 90-100 մմ, այսինքն 3 ամիս։ Դրա համար մենք 3 ամիս սպասում ենք և տեսնում ենք ֆունկցիան ինչպես է։ Եթե լրի վերականգնել, դա նշանակում է, որ վնասվածքը լուրջ չի եղել, փոքում չի եղել կամ պատրոն չի եղել, այլ թույլ վնասվածք եղել և ինքնաբերաբար առանց վիրահատության ուղղակի վարժություններով կանցնի։ Այստեղ շատ հաճախ ծնողները այդ վարժությունը դեր մասաժ են ասում, մասաժ անենք, դոգեր և այլն, ցավոք սրտի չկա որևէ ռեալ միջամտություն կամ ֆիզիոթերապևտիկ կամ դեղորայքային, որով հնարավոր կլինի արագացնել այդ աճը մի միլիմետրից արագ։ Ուղղակի ճանապարհը պետք է բաց լինի և ինքը աճի կաճի, նյարդը կաճի։ Իհարկե վերջերս Վիտալի Մոտաչինի անունը երևի հայտնի է շատերիդ, Նոբելյան նշանակակիր, նա հենց օձի, երկրորդ օձի թեման շատ շարժվեցին, օձի թույնի, կոբրայի թույնի մեջ հայտնաբերեց նյարդի աճի գործոններ, որոնք HGF, nerve growth factor և այլ գործոններ, որոնք կարծես թե արագացնում են այդ աճը։ Բայց քանի որ նրանք նաև կողմնակի շատ էֆեկտներ ունեն, ուռուցքացում և այլն, դրա համար դեռ բժշկության մեջ չի մտել։ Շատ խոստում արից են նաև իմունոսուպրեսանտների արդյունքները, հատկապես ձեռքի տրանսպլանտացիայից հետո պարզվեց, որ այդ մարդկանց մոտ նյարդերը կարծես ավելի արագ են աճում վերականգնվում։ Բայց էլի, արդյոք արժի իմունոսուպրեսիա անել, կյանքը վտանգի ռիսկի տակ դնել, թե ինչ են նյարդերը մի քիչ արագ աճի ասել։ Դրա համար մենք վարժություններ ենք մենակ խորհուրդ տալիս, որպեսզի հոդերի շարժումները պահպանվեն և երբ որ մկանը արդեն վերականգնվի, այդ հոդերը շարժունակվում են, այդքան բան։ Սա կարծում կարևոր մասը, որը հարցնելու էիք մեկ այսպես թե այնպես, ես դրան անդրադարձա։ Ուրեմն, երեխան ծնվել է ծոցակային առաջադրությամբ և նկարագրվել է ուսերի դիստոցիա։ Երբ արդեն 7.5 ամսականում երեխան եկավ, արդեն վիրահատության ցուցում էր, ցուցված է վիրահատությունը, քանի որ տեսանք, որ ըստ այդ վարմալուղեցույթի 3 ամսականում վերականգնում չի գնացել, այսինքն հստակ համոզված ենք, որ ճանապարհին ինչ-որ մի խնդիր կա, որը պետք է հեռացնել և վերականգնել նյարդը։ Աջ վերին վերջույթը այս դիրքը ուներ, այսպես կոչված մատուցողի դիրք կամ թեյավճարի դիրք։ Սա կարծում ցույց տալը ավելի ռեալ է, ավելի ակնառու կլինի, այսինքն թեթև բազուկը թեթև ներքին պտտման մեջ է, այս արտաքին պտույտը ներքին պտտման մեջ տարածված տարածման վիճակում անունկը և շնեք սուպինացիա, պրոնացիա, վերհակում, վարհակում, վարհակման դիրքում, այս դիրքում, ձերքը այսքան սպասում է թեյավճարի կարծես, սա հենց տիպիկ երբի, դուշերնի երբի կատված կոչվածն է, այսինքն մենք դիագնոզեցինք կլինիկորեն, մենակ կլինիկական հետազոտության արդյունքում դիագնոզեցինք աջ բազկաթյուսակի C5-C6 սողունների նորածնային կաթված, կոչվածը, բրիլ կաթված, ինչ ու բրիլ, որտև չկա շարժում, մասնակին այն դեպքում, եթե ինչ-որ շարժում գոնե կա վերականգնել։ Եթե հետաքրքիր է, թե ջշերնի երբի է դեժենի թրուկեի ժամանակի չելում, դա ներերի զետուսից հետո կանդրադարնել։ Եվ այսպես, պաստոր եմ հետա, այդ ծողունը
Dacă ținăva
ժամանակին հասկացավ, թե ինչպես պետք է փոխել այդ կորսետը եւ այլն երեխային հիգիենան հետեւել, ապա կարելի է նույնիսկ ավելի շուտ ուղարկել դուք, քանի որ որևէ վիրակապություն կամ ինչ-որ պրոցեդուրաներ չի արվում։ 10-րդ օրը վիրակապերը հեռացեցին, քանի որ դրել էին կոսմետիկ կարել մեր մաշկային, որևէ կարգ քանդելու կամ բանի խնդիր չեղավ, եւ ահա հետո արդեն կշարունակի մինչև 18 տարեկան իրեն պետք է այդ վարժությունները կատարել, որպեսզի հոդերը փակունեն, քանի որ այն ամենայնիվ այդ մկանները այն նախին մկանները չեն, եւ նյարդերն էլ այն նյարդերը չեն լինելու։ Արդյունքները սկսում են գնահատել 9 ամսից սկսած մինչև 3 տարի, վերջնական փոփոխումը կատարում ենք 3-րդ տարում։ Այսինքն նույնիսկ եթե օրինակ մասնակի վերականգնվել էր բիցեպսի ֆունկցիան, մենք նորից զուշացնում ենք, որ քանի որ մենք հատելու ենք այդ նյարդերը, այդ ամբողջը զրոյի է վերածվելու։ Եվ նրանք դեռ պատրաստ են դիմում։ Առաջին 9 ամսում իրենք նկատում են, որ դրական շարժ կա, եւ փակածով այսօր օրինակ այս երեխան հենց վարժություններից ցանկ եւ հայերեն պատրաստել ենք, ծնողներին բաժանում ենք եւ նաեւ մասնագետներին, ու այսօր այս երեխան արդեն 1 տարի անց բավականին լավ վերականգնել է, դեռ հրը ճանապարհ ունի, 2 տարի էլ ունի։ Սա այդ բալիկն է։ Ասենք որ նաեւ այս տարի այսօր, արդեն 2012 թվականին, մի խոսքով, կատարեցինք 2-րդ նման մեծածավալիրացում, ավելի բարդ, մոտ 10 ժամ տևեց, նեյրոտիզացիաները կատարեցինք, ցավոք շատ նարկոզից հետո երեխան այդ երկար նարկոզից հետո թե ինչ պատճառով չգիտենք, բայց ոնց որ չարի հիպերտերմիա զարգացավ, դեռևս հայտնի չի, մենք պետք է դեռ բիոպսիա անենք եւ այլն։ Հիմա մի խոսքով փակածը երեխան ոչ մնաց, բայց բավականին լուրջ խնդիրներ ունի, հիմա վերականգնողական բուժում է ստանում, հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Կոնկրետ վիրահատական առումով, տեխնիկական առումով, իդեալականը մեզ շատ հպարտ է ինձվում, որ ես էլ արեցին, բայց ցավոք շերտին, ոնց ասած, մեր երազանքին դրա շնորհիվ չհասան։ Հուսով եմ այս տարի, երբ որ ջիլբերը գա, ինչ որ տես դեր կլինի, բանավորված երեխաներ կան, ուղղակի տեսնենք կստացի այս տարի եւ 3-րդը կփորձենք կատարել։ Անխատեսումների առումով ասեմ, որ պարտադրենք, եթե 40 երեխա Հայաստանում տարեկան լինի, ասենք որ բավականին դրական պրոգնոզ ունի, մոտ 75%-ը, այսինքն այդ 40-30-ը առանց որևէ միջամտության, պարզապես վարժություններով եւ ծնողների ճիշտ ուսուցանելով ամեն ինչ անցնում է, նույնիսկ մոռանում են, որ նման խնդիր է եղել, նույնիսկ ամենաթույլ սենց այդ flail hand-ով երեխաները կարող են 100%-ով զբաղացում տալ, բայց սակայն 10 հոգի գոնե ունենում են միկրոբիոլոգիական միջազգային կարիք կյանքի առաջին տարում։ Ինչի առաջին տարում, քանի որ դրանից հետո արդեն նյարդերը ավելի հետ են աճում, մկաններն են ավելի շատ ատրոֆիկ դառնում եւ իմաստը կորցնում են նյարդի վերականգնումը։ Վիրահատված 10 երեխաներից 6 միջազգային փորձից ելնելով, 10 երեխաներից մոտ 2-ը հետագայում ունի շտով վիրահատում կարիք ունենում, քանի որ ջլային կամ ոսկային ինչ-որ դեֆորմացիաներ են տեղի ունենում։ Եվ մենք հուսով ենք, որ այս ամեն ինչը ներմուծելով Հայաստան կկարողանա գոնե մի 10 երեխայի հրկեր հաշմանդամության այդ բերից։ Վերջին մերսի, հայկական մերսի մեր Արամ Բազարյանին, իմ ուսուցչին, ով ոչ միայն ոնց որ ասած ձերքս բռնած սովորեցնում եւ ամեն ինչ անում է, որ պիսի այս ամենը նկարանա, այլ նաեւ այս միկրոսկոպով իր շնորհքն է, որ մենք ունենք Արապի բժշկական համալիրում, նույնիսկ այս լույսերը եւ շատ այլ բաներ, որոնք չեմ ասում եւ ուսում եմ աշխարհի ամեն ջիլբերի հետ էլ։ Միքայել առաջ կգնամ։ Մի խոսքով, այս ամենը ես ինքնուրույն չեմ անում իհարկե, դեռ Երեշենի Վաշենիկ, Երեշուի ճուշտ, բայց կարծում եմ, որ նրանց միջոցով մի 5-6 տարի հետո կարող է ինքնուրույն ստացվի, տեսնենք։ Մերսի։ Հարցեր, ես ճիշտ ասած, ուղի հորներիս տրիադեր մի հատ, եթե հնարավոր է ճիշտ այն, ոնց escape-ը մի հատ hidden file բան կա, այս slide-ը կա։ Ասա Վադիմ։ Վադիմ։ Այդ hidden slide-ներից մի հատ իշնենք։ Այդ դոս մի օրինակ տայմը շատ տիպիկ է եւ ամենավերջին slide-ները։ Եվ եթե դու տեսնում ես արդեն ծննդյան օրը, դու պետք է արդեն մտքումը դունես, որ ամենայն համակցությամբ երեխան վիրահատության կարիք ունենա հետագայում, որովհետեւ դա նշանակում է, որ փոխվել է, ոչ թե վնասվել ցելու տեմիկը։ Այն աշխերով երեխան։ Դրանից վեր, այո։ Ահա։ Հա, նայք, դոս միոս են ավտար, տիպիկ պատկերը սա է։
Եվ նաև կուզեի նշել, այնտեղ մի բան նկատեցի կերևի, դիսպնոյի կոչվածը, որ դիսպնոյի դեպքում նույնպես վիրահատություն է ցուցված, դա էլ խոսում է նեռուս պրենիկուսի, ստոտանու նեռի մասին, այնտեղ տեսեք, ստոտանից դեռ վեցից, այստեղ որտեղից է գալիս այդ պրենիկուս նեռը, հասնում այնտեղ։ Եվ պրենիկուսը շատ մոտ է 5 ցելեզի հատարմատներին, եւ երբ որ նրանց փոքումն է տեղի ունենում, այդ դեպքում էլ պրենիկուսը կարող է մասնակցել, եւ երբ որ դու սկզբում, ասենք առաջին ամսում նկատում ես պրենիկուսի վրա, որ կապնո է դիսպնոյը, ապա շատ հավանական է, որ դեպի պետք է չհապաղել, անմիջապես իրացում կազմակերպել, պլանավորել անել։ Մոտավորապես այդքան, եթե մի հատ հարցեր կան, հաճույքով մի հարց կան։ Ինչքանով ուշադիր էի, ոնց որ չասվեց, չէ, որ ինչի հետ էր կապված կոնկրետ աջ Պասկահյուսակի հանդիպման հավանականությունը։ Հա, ասպես, այդքան է, սա, մի հատ 4-րդ կամ 5-րդ սլայդը, որ խնդրեմ պետնենք, կապված էր, չէ, մի քիչ ներքև, էլ երկիր է, այս ամբողջը, այ դրան երկիր, այ սլայդը, այ տեսեք, սա աջ ուսն է, չէ, սա էր ծոցակային առաջադրություն, քանի որ շատ դեպքերում, հիշում եք, ծանը, ապշեցիք ինկալուկ է, անցել եք, հիմնականում լինում է 90% դեպքերում լինում է ծոցակային առաջադրություն առաջին դիրք։ Ճիշտ է, չէ՞ արդարացում։ Առաջին դիրքը հենց սա է, այսինքն երբ որ աջ ուսը վերևում է լինում եւ ցարքի հետ կոնֆլիկտի պատճառով ձգտում ու վնասվում է։ Դրա համար ավելի շատ աջ։ Լինում է իհարկե հասկացություն նաեւ երկկողմանի։ Դա իհարկե ահավոր պատկեր է, այս երեխայի համար նաեւ երկկողմանի ցենտրի ծավալ, նայեք, ուսումնասիրեք սա, եթե դեժենի կնքեր ինքը օրինակ ենթադրենք նրանք ցեղուկ տեմեկա, այդ դեպքում բազուկը հասնենք, արմունքը կարողանում է ծավել, եվ երեխան այսպիսի դիրք է ունենում կամ ավելի շատ այսպիսի, քանի որ ծալիշները չեն աշխատում, ինքը ծանրության տակ այսպիսի դիրք է ունենում, սա ավելի շատ դեժենի կնքեր է, իսկ ամբողջական տոտալ պարալու չէ, արդեն այսպես կարծես թոշումած դեպք է, ուրիշ հարցեր եթե, այո։ Ավելի մեծ տարիքում նյարդերի վրա վիրահատությունների մասին չէ խոսքը, նյարդերի վերակառուցում կատարել, թե ուրիշ։ Ուրեմն, այսօր տենդենս կա, որ նույնիսկ մինչև 3 տարեկանը հնարավոր է նյարդերի վրա վիրահատություններ կատարել, պարզվում որ մկանները նույնիսկ 3 տարի հետո կարող են արձագանքել վերակառուցված նյարդին, բայց իհարկե արդյունքները այդքան խոստումնալից չեն, ինչքան որ ասենք 3-ից 6 մինչև մաքսիմում 9 ամսական տարիքում կատարել։ Իսկ հետագայում ավելի մեծ տարիքում արդեն ոչ թե կոնկրետ այդ նյարդարմատների կամ ծողունների վերականգնումն է իրականացնում, այլ օրինակ նշեցի, չէ՞, նեյրոտիզացիա կոչվածը, այդպես կոչված դերից քաշելը, այսինքն տեսնում ես, թե որ մկանը չի աշխատում եւ կողքը ինչ մոտիկին արդյունքա, որ իսկ կարելի է առանց դոնորական լուրջ վնասների վերցնել այդ միջոցը եւ նյարդավորում ես։ Իսկ այդ դեպքերը արդեն կարելի ջրերի պլաստիկա, այսպես որ ջրերի տեղափոխում կատարել կամ ոսպրելի, օրինակ շատ դեպքերում այս երեխաները գալիս են մեծ տարիքում արդեն մրիվ սենց պտտված ու ձեռքը կարճացած, մենք այդ դեպքում ռոտացիոն ուղակի, դա ռոտացիոն ոստեոտոմիա են կատարում, բացի ոսկրը հատվում եւ ավելի հարմար դիրքում է դրվում նման վիրահատությունը, թե չէ նյարդերի վրա արդեն անիմաստ է լինում վիրահատությունը կատարել կոնկրետ։ Ինչպես նշեցիք, մինչև 1 տարեկան երեխանից հոգուս նեյրոմիոգրաֆիա անելը համարյա անշնորհակալ գործ է, ես ասեմ։ Եվ օբյեկտիվ քիչ տվյալ տեսանակ, որտեղ քաթիկը փոքր է, իսկ մենակ նեյրոստիմուլյատորի նշաններն են, ստիմուլյատորի նշաններն են 4-5 սանտիմետր, դա համարյա իր ամբողջ բազմը։ Բայց օրինակ եթե երեխան դառնա 1 տարեկան վիրահատությունից հետո, որ արդեն ինքը արդեն ավելի մեծ բալիկ է, հնարավոր է կատարել նեյրոմիոգրաֆիա, որպեսզի հոգնածի կատարվում է դա իմաստունի թե։ Ճիշտ ասած, ինչ որտեղ իմաստունի, բայց չմոռանանք, որ չէ՞ որ մենք չենք վերականգնել 100%-ով իր նորմալ անատոմիան։ Մենք մեր ունեցած միջոցներով կարողացանք փորձենք վերականգնել այն, ինչ կա, պատվաստների միջոցով կամ նեյրոտիզացիաների միջոցով։ Եվ հետո այդ սպիական պրոցեսը, այդ ամեն ինչը ճիշտ հասկացում եմ, որ նյարդավանը, ով որ կատարելու է այդ հետազոտությունը, առաջ այդ վիրահատությանը մասնակցելու պատկերացում կունենա 100%-ով, թե հիմա ինչը որտեղ դնի, որպեսզի ստուգի, ճիշտ եմ պատկերացնում այդ խնդիրը։ Պրինցիպը
Если известно поражение какого нерва, да, идет, то можно оценить уже, поставить, например, на соответствующую мышцу отводящий электрод и определить по ответу от электрода состояние нерва. То есть оценить возможно, в принципе. Просто здесь технический вопрос в том, что маленькое все очень, и допустим, усилитель самого прибора может просто не воспринять этим. Երբ 60 մի հատ, այո, ճիշտ եք, շատ ու մի բան է, որ չափանանք, որ էլեկտրոնեյրոմիոգրաֆիայի եւ կլինիկայի միջև շատ հաճախ լինում են բավականին տարաձայնություններ, կարպատունների սինդրոմի ժամանակ եւ այլն, եւ այլն։ Դրա համար այսօր նույնիսկ եթե էլեկտրոնեյրոմիոգրաֆիան ցույց է տալիս 0, կոպիտ ասած այդ պոտենցիալները բան, բայց մենք տեսնում ենք, որ այդ ֆունկցիան կա, մենք գնահատում ենք, որ կլինիկորեն կա այս շարժումը, այս աստիճանը։ Կամ այո, կլինիկա 0 է, բայց ոչ մասը չէ, թվերը կա։ Դեռից ավելի բացատրի, որ թվերը կա, կամ նույն անալիզը, ի՞նչ է, ասեցի, շատ լավ անելու, բայց ինքը չհամաձայնվեց նույն բիոպսիայի չհավատացի, նա Ռուսաստան այն դաշտային երկրորդում է։ Բայց ամեն դեպքում, եթե օրինակ դուրանում եք վիրահատություն եւ մի տարի անցնում է առանձնապես կլինիկական էֆեկտ չեք ստանում, կոնտրոլ կարելի է նեյրոմիոգրաֆիան, թեկուզ հաստատանալ ձեր գործը այսպես ուրա է, թե արժի։ Յամերը արժի նույնիսկ ստանել, հատուկ թեկուզ նեյրոմիոգրաֆիա կոչվածը, կամ հատուկ երեք էֆոկա չի գիտեմ Հայաստանում մենք կարող ենք այն տեսողներն ունենալ, թե չէ, հատուկ նյարդերի ուտաձայնային հետազոտություն։ Ես ինչքան գիտեմ, հնարավոր չեն կարող։ Հատուկ էներգիայի ձեռքան, ինչ-որ կոնտրաստով, հա, բայց չեմ ասում, որ չգիտեմ, չեմ կարող ասել, ճիշտ ասել դա։ Մերսի, դեսը։ Եթե պլեքսուսը վնասված է, նորածինները ահավոր ցավոտ են լինում, էլի զգացողությունը կտնել շարժել չի լինի։ Ինչի է ցավոտ, եթե ասենք, այնտեղ ամ զգայուն, համ չէ պլեքսուսը կազմում, համ շարժից, համ զգացողությունների։ Այս դեպքում, եթե չկա վնասված է, ցավ ո՞նց է։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր հարց է, ճիշտ ասած, դեռ ոչ մի չգիտի դա ցավոտ է թե ինչ է, որտեղ երեխան չի ասում։ Ուղղակի տհաճություն ազգում եւ ամենահավանաբարությամբ դա ինչ-որ պարեսթեզիաներ են։ Գիտեք, երբեմն երևի ձեր սեփական փորձից կարող եք ասել, որ երբեմն ավելի ցավ է, քան պարեսթեզիաները դնում են, որ ասենք ձեր կերպ ոնց է քոնը չէ լինի, չէ՞ ասենք որ տակ դառնում, հանում ես չգիտեմ ինչ էս անում, այլ իմ կարծիքով իրենց մոտ ավելի շատ այդ վիճակն է լինում։ Ես հաստատ չգիտեմ ինձ ցավ է, բայց ամեն դեպքում եթե ճիշտ մոտեցում գտնես երեխան, եթե ինքը զգա, որ դու վարժում ես իրեն հետ անում խաղալու իմաստով, այսինքն այնտեղ հատուկ ուղղություն կա ծնողների համար թարգմանել են այդ ամեն ինչը, որ իրենք ոչ թե հատուկ այս ձեռքին կպնեն, սկսեն ամբողջ օրը խաղալու նննավար վայ բալի կզբան, այլ ընդհանուր երեխային մոտենան, երկու ձեռքով խաղան, խաղացնեն, երգեն իրար հետ, այդ շեղող բաները բավականին օգնում են։ Բայց իհարկե դա լրիվ 100% ուսումնասիրված չի, դա ինչ ցավ է, ընդհանրապես պիտի անեսթեզիա լրիվ առնազեղումն է լինում, այդ ծննդաբերության ժամանակ, ու բաց նեոնատալ շրջանում հենց այդ ցավը բնորոշ է նրանից, որ հետևի ճյուղերը վնասված չեն, այլ դիմացի ճյուղերը վնասարի, արդեն առնազեղումը ընդեղ է լինում, դրանով է բացվում, շարժում չկա, բայց բացողական ճյուղերը գնում են նորմալ։ Այդ ցավային ճյուղերը գիտեք, համ շատ շուտ են վնասվում, բայց նաև շատ շուտ վերականգնում են, որտեղ դա պաշտպանական ֆունկցիա ունի, ցավը մեզ ստիպում է ապրել եւ մնալ։ Երբ իրենք մի քիչ շուտ են վերականգնում, այնտեղ կա, որտեղ իրենք միելինային այնպես հարուստ թաղանք չունեն։ Միելինի հաստությունից է կապված, թե ինչ առավելության բաժի նյարդը։ Ինչքան բարակ է միելինի կամ ընդհանրապես որոշները առանց միելինի են դնում, իսկ եթե ինչ չեմ ստանում, ապա ասենք մի քանի շանի բջիջով ինչ-որ պատրաստ են տերիք։ Ապա նրանք շատ շուտ են վերականգնում, մի քանի օր ունեն։ Երևի, բայց 100% հանց այստեղ շատ մութ հարցեր կան, որոնք հենց հաշական, այս նույն ուղեցույցը նշարկվում է, ընթացքում լի իրաշրջումները մտնում են։ Սա կոնկրետ ֆրանսիական դպրոցի բանն է, օրինակ ֆրանսացիները ասում են ծնված օրվանից երեխային թողեք, թող շարժի ձեռքը, նույնիսկ եթե անակի կոտրված կա։ Բայց օրինակ շվեյցարական կամ ամերիկան դպրոց որոշ մասնակիցներ ասում են, չէ, եկեք մի երեք շաբաթ կապենք, թող հանգստանա այդ նեյրոմամ նյավայրը ձեռքը, հետո հանգրանք են արդյունքներ ստանան, համ ֆրանսացի, ինչ-որ նրա դեպատների մեջ են։ Մերսի, երևի շատ երկարացին, չէ։ Երբեք երկար չէ, հետաքրքիր զեկույցի համար։
ձեր շնորհակալություն, հաջորդ ձեզ կներկայացնի Ավետ Գևորգ Մխիթարյանը, բժշկական գիտությունների տեխնազուտ դոցենտ, ախտաբան կլինիկական պաթոլոգիայի լաբորատորիայի ղեկավար, Մուրացյան հիվանդանոցային համալիր։ Ձեր ուղղությունը վերնագրված է ժամանակակից ախտաբանություն հետազոտման մեթոդներ։ Ճիշտ ասած, շատ ուշադրությամբ հետևում եմ մեդիկա կոնսիլիումի չի հաջողվել ենթագրկնվել, բայց հետևում եմ, պարբերաբար նորություններ լսում եմ և իհարկե շատ ողջունել է ամենակարևորը կոնտեքստով հավաքված են և ամենակարևորը, որ ստիպողական այդ պահը չկա դասավորության ներկայացնելու և բոլոր ներկայացնողները քո համախոհները են և այսպես ասած խոսում եք մի լեզվով ուղղությամբ։ Ինչի ուզեցի ներկայացնեմ նաև ես մի հատ դասախոսություն և ոչ թե քեյսերի ձևով, այլ ընդհանուր սենց որպես ներածություն, այսպես ասած ներածական ձևով ախտաբանության մեջ, որովհետև դուք երբ բոլորը դեռ գիտեք և շփվել եք տարբեր տեսակի թե հիվանդների հետ, թե ծանոթների հետ, որ այս տեսակի հետազոտությունները ցավոք սրտի բավականին հետ են մնում հենց նույն ներկայացված ինձ այս առաջ դոկտորներ ներկայացրած, հենց նույն օրտոպեդիան, հենց նույն նևրոպաթոլոգիան, ինչի՞ նաև տարբեր մասնագիտություններ, նույն անկալոգիան, բավականին առաջ են գնում և Հայաստանում առաջացել է մի հատ շատ լավ արտահայտված, թերևս մի գուցե քողարկված թե անտեսանների, առաջացել է մի հատ մեծ դիսոնանս բժիշկների պահանջների և հիսվածաբանական և ձևաբանական հետազոտությունների հնարավորությունների մեջ։ Եվ իհարկե ոչ բոլոր լաբորատորիաներն են ցավոք սրտի հիվանդանոցական մորֆոլոգիական լաբորատորիաները, որ կարող են անել այն տեսակի հետազոտությունները, որոնք որ հիմա ոչ թե ընդունված են աշխարհում, այլ համարվում են նույնիսկ անցած դարի հետազոտություն։ Այնուամենայնիվ ես փորձեմ ներկայացնել ինչ բանա ախտաբանությունը, ինչ է ուսումնասիրում, ինչ մեթոդներ կան, ինչ է արվում այսօր Հայաստանում, ինչ անելիքներ ունենք, ինչ սպասելիքներ ունենք և ինչ անենք միգուցե ոչ նաև իրարել, որպեսզի կարողանանք մի քիչ առաջանալ և հասկանալ։ Ուրեմն, ինչ է ախտաբանություն։ Ախտաբանություն երևի թե ոչ իհարկե բոլորին, բայց կան համոզված են, որ լսանկան մարդիկ, ում համար, որ այս տերմինը ինչ-որ սենց անասելի տերմինը անհասկանալի, որովհետև կարծես թե սովորել ենք ախտաբանական անատոմիա, կարծես թե գիտենք ախտաբանական ֆիզիոլոգիա, բայց ախտաբանություն այսպես տերմին անհասկանալի է, ինչ ներկայացնում բավականին շատերի համար համենայնդեպս հարցական կարող է։ Ասեմ, որ արտասահմանում դասակարգումը և բաժանումը ախտաբանական անատոմիայի և ախտաբանական ֆիզիոլոգիայի գոյություն չունի։ Կամ միայն հետազոտական այդպես ռեսերչերների մեջ, երբ որ խորացած են ֆիզիոլոգիայի, պաթոֆիզիոլոգիայի մեջ, միգուցե միայն այդտեղ։ Իսկ ինչ վերաբերում է դասավանդման մեջ, ինչ վերաբերվում անում կլինիկական, ինչ-որ մոտեցումների մեջ, նման տարանջատում գոյություն չունի, այդեղ գոյություն ունի պաթոլոգի, որը ինքը ներառում է և պաթոֆիզիոլոգիան, և ձևաբանություն, հիսվածային փոփոխությունները, հիսվածքային փոփոխությունները, իհարկե տարբեր երկրներ տարբեր մոտեցում ունեն, օրինակ Եվրոպական շկոլան պաթոլոգի մեջ նաև ներառում է forensic pathology, այսինքն դատական բժշկությունը, ինչը որ բոլորիս հայտնի է, որ Հայաստան դա այդպես չի։ Եվ ամենակարևորը, ճիշտ է, ես մտածում եմ, դա իմ մտահղացումն է, ինչ որ ես կարողացաբանում, իմ եզրահանգումն է, կարողատը եվ դա այդպես չի։ Մի հատ շատ մեծ և կարևոր բաժին ախտաբանության մեջ, պաթոլոգի մեջ, այսպես կոչված սայտոպաթոլոգի, բջային ախտաբանությունը, նախկին մեր հետ սովետական այսպես ասացվես մեր ժառանգությունն է և սովետական ժամանակ
այսինքն չի եղել բջջաբանությունը չի եղել ախտաբանական անատոմիայի մի մաս, ինչը որ շատ մեծ բաստում է, շատ մեծ սխալ է, որովհետև բջջային ախտորոշումը շատ ավելի բարդ է, և եթե չկա գիտելիքներ հյուսվածային փոփոխությունների, հյուսվածաբանական փոփոխությունների, բջջաբանական փոփոխությունների ինտերպրետացիան գրեթե անհնար դառնում և անհասկանալի շատ պատասխաններ են ստացվում այդ ինտերպրետացիայից։ Այն դեպքում մասնենք առաջ և ախտաբանություն, ինչ է ուսումնասիրում, ուսումնասիրում հիվանդությունների ժամանակ փոփոխությունների հյուսվածքային և բջջային մակարդակով և ախտորոշում է հիվանդությունները հյուսվածքների և բջիջների այսպես ձևաբանական մորֆոլոգիական փոփոխությունների հիման վրա։ Սա հաշվի դրամում է իրական կլինիկական կանոն բանն է, ուղղակի տարբեր տեսակետից, տարբեր տեղերից նայելով, սա վերաբերում է այն գիտնականներին, ովքեր անում են ռեսերչներ, ովքեր անում են գիտական հետազոտություններ, և ովքեր հայտնագործություններ են անում հյուսվածքների վրա և այլ։ Օգտագործման մեթոդները, երկու հիմնական օգտագործման հետազոտման ուրեմն մեթոդներ կան, դա հյուսվածաբանական և բջջաբանական հետազոտություն։ Ինչ բան է հյուսվածաբանական հետազոտությունը, դա հիվանդի օրգանիզմից հեռացված տարածված հյուսվածքների համապատասխան մշակումից հետո ստացված ուրեմն հատածների, այս 4-6 միլիոն հատածների տարբեր եղանակներով ներկած մանրադիտական հետազոտությունն է։ Սովորաբար հյուսվածաբանական հետազոտության տակ հասկացվում է հեմատոքսինով և էոզինով ներկված հետազոտությունը, ես ինչի եմ սա տարանջատում, որպեսզի դուք ձեր մոտ հասկանաք, թե ինչ բան է հիստոքիմիան, ինչ բան է իմունոհիստոքիմիան, ինչ բան է հիստոլոգիան, դրանք հյուսվածաբանական, այսպես հյուսվածքների հետազոտման տարբեր մոտեցումներին և տարբեր ձևերին, և երբ որ ասում է հյուսվածաբանական հետազոտություն, հասկացվում է այդ ռուտին հետազոտության մեթոդը, հեմատոքսինով էոզինով ներկված, և եթե կա անհրաժեշտություն հայտնաբերելու այս կամ այն կենսաքիմիական հատկությունները ոչված հյուսվածքի կառուցվածքային նորից է տարել, ապա հոսքը գրում է իստոքիմիական հետազոտության մասին։ Ինչ անհրաժեշտություն կարող եք ներսալ։ Սա այդ նույն ռեսերչներն են, նույն հետազոտական ուրեմն հետազոտություններն են գիտական, և իհարկե ամենակարևորը, եթե խոսքը վերաբերում է կլինիկական հետազոտությանը, ամենակարևորը իհարկե պահանջը ներկայացվում է կլինիցիստի կողմից։ Ես բազմիցս պիտի առադառնամ ախտաբան կլինիցիստ փոխհարաբերությանը այս դասախոսության ժամանակ, և պիտի փորձենք ցույց տամ դրա կարևորությունը, որովհետև եթե նույն, ասենք, չգիտեմ, ռեմատոլոգները կասկածեն ամիլոիդոզ կամ նույն վահանը ներկայացրած միոպայծաները, եթե կա միոպայծայի տարբեր տեսակների շրջան, այսինքն պաթոլոգը ախտաբանը պիտի իմանա ինչ հետազոտության մեթոդ ընդգրկի այս կամ այն հյուսվածքների հետ, որպեսզի ճիշտ գնա և մշակումը, ճիշտ գնա և ներկումը, և ճիշտ կարողանում ինտերպրետացիայի այդ ուրեմն իր հյուսվածքները։ Եվ ես ասեմ ձեզ, գաղտնի չի սա, ոլորտը դիմացեք, դա ինչ-որ մի ձևի քողարկված է և չի բարձրացանվում, բայց ես ձեզ ասեմ, որ Հայաստանի պաթոլոգների, ախտաբանների պատասխանները, եթե նույնիսկ սխալ են կամ ինտերպրետացիան սխալ արված կամ սխալ դիագնոստիկա արված, այստեղ բավականին մեծ տոկոսը կազմում է կլինիկական ինֆորմացիայի բացակայությունը, այս ես համակասնում, կլինիկական ինֆորմացիայի բացակայությունը, և այստեղ պիտի նաև ասեմ, որ շատ բժիշկներ, ես եթե կարողանամ այստեղ բոլոր ներկա գտնվածների մեջ մտցնեմ այդ գաղափարը, ես կհամարեմ, որ սրանով ես իմ գործը ծարելու եմ կնստեմ։ Շատ բժիշկներ կարծում են հյուսվածաբանական լաբորատորիան, դասում են, թե գիտակցոր է, թե ենթագիտակցոր է, թե չիմացության։ Նույն այն լաբորատորիաների կարգին, որոնք որ անում են այս կամ այն տեսակի հետազոտություն, ասենք արյան բիոքիմիական հետազոտություն, արյան ընդհանուր հետազոտություն, մեծի անալիզ չի տարբեր ինչ-որ հետազոտություններ,
Ինչուննա խնդիրը։ Խնդիրը դրանում է, որ արյան հետազոտության, մեզի հետազոտության տարբեր ինչ-որ հեղուկների տարբեր պարամետրների հայտնաբերման համար չի պահանջվում բժշկի ինտերպրետացիա և չի պահանջվում ախտորոշում։ Իսկ ախտաբանական հետազոտության և նամարդյուսվածաբանական հետազոտության մասին որպում է խոսքը, գլյուցիստը ակնկալում է ախտորոշում։ Եվ գաղտնիք չեմ լինի, եթե բացեմ, եթե ասեմ, որ հյուսվածաբանական ձևաբանական ախտորոշումը դա համարվում է շատ դեպքերում, ամենայն դեպքս ակալոգիայի մեջ նամանան չի են տարբեր ինչը բնագավառում, համարվում է վերջնական ախտորոշում։ Եվ հիմնվել ի սկզբանե սխալ ձևաբանական ախտորոշման վրա, դա նշանակում է ուղղակի հիվանդի դատապարտել սխալ բուժման և մահը։ Այստեղ այս միտքը շատ կարևոր է և խնդրում եմ, որ բոլորը հասկանանք, որ ախտաբանը դա բժիշկ է, որը որ միայն հյուսվածների փոփոխություններով չի կարող վերջնական եզրակացություն տալ։ Այսինքն ախտաբանը կարիք ունի ինֆորմացիայի կլինիկական, այն ինչ որ ունեք ձեռքի տակ, պիտի ներկայացնեք նաև ախտաբանին, ասի ախտաբան և բժիշկ կլինիկիս փոխհարաբերություն պիտի շատ սերտ վերջնական արդյունքը ստանա ճիշտ ստանալու համար։ Ուրեմն, ինչ հնարավորություն է տալիս մեզ հիստոքիմիական հետազոտությունը։ Հայտնաբերել գլիկոգեն պոլիսախարիդներ, գլիկոզամին գլիկաններ, կոլագեն, էլաստին, ճարպ, միելին, ամիլոիդ, բակտերիաներ, սակեր, ես էստեղ այս ցուցակը վերջնական չի եւ էստեղ իհարկե ես կավելացնեի, թե բանի ելույթից հետո ես հիշեցի, որ դա շատ մեծ բան բացումտոմ է, նաեւ ферմենտներ, ինչի, որովհետեւ նույն միոպաթիաների ախտորոշման մեջ շատ կարևոր է հիստոքիմիական հետազոտությունը և հայտնաբերելու ֆերմենտները ռակաների մեջ, ATF ֆազա ֆերմենտի ակտիվությունը։ Եվ սա իհարկե հետ վիզուալիզացիան է փաստորեն ստացվում այդ ֆերմենտի հատուկ հիստոքիմիական ուրեմն հետազոտության ժամանակ։ Սա ուղղակի օրինակ է լարտի հեմոսիդերոս, այս կապուտը բոլորի թայլի ընդհանուր քիմիայի ծանոթանական բերլինյան կապուտի ռեակցիան է, երբ որ հեմոսիդերոսի ժամանակ լարտում կամ տարբեր օրգաններում կուտակվում են հեմոսիդերին, ինչը որ հնարավոր չի հայտնաբերել հյուսվածաբանը, հեմատոսիդերոսին հնարավոր է հայտնաբերել այս բոլորիս հայտնի բերլինյան կապուտի ռեակցիայի շնորհիվ։ Ամիլոիդոզը, սա թոքի ամիլոիդոզն է և բոլորի թայտնի այդ կոնգո կաղմիր ներկովներ պացրում իսվացին ատասներն է, որ թուլ է տալիս ախտորոշել ամիլոիդոզը։ Ինչ մարա բջաբանական հետազոտությունը։ Բջաբանական հետազոտությունը դա օրգանների, օրգանաթաղանթների կամ այդ օրգանների ուռուցքների մակերեսներից վերցված տարբեր մեթոդներով ուռուցված քսուկները կամ կտվածքները։ Ինչն է ենթարկվում բջաբանական հետազոտության։ Ես չեմ զարմանում, չեմ շարունակում չզարմանալ բժիշկների ուրեմն ուղեգրերի մեջ հետևյալ արտահայտությունների կարդալով ուղարկվում է քսուկ հյուսվածաբանական հետազոտության համար։ Դա նույն բանն է, ինչ որ ուղեգրի վրա բժիշկը գրի, հիվանդը ուղարկվեց սոնոգրաֆիայի կաբինետ, կատե հետազոտության համար։ Նույն բանն է դա։ Չի կարա քսուկը ենթարկի հյուսվածաբանական հետազոտության։ Մի պարս բանում պատճառով, որովհետև քսուկը դա բջիջների մի մոնոլեյերն է, այսպես ասած, մի շերտն է բջիջների, արհեստականորեն վերցված այս կամ այն օրգաններից, հետևաբար հյուսվածքի ստրուկտուրան և արխիտեկտուրան ոչ մի դեպքում չի երևա բջաբանական քսուկի մեջ, հետևաբար բջաբանական քսուկը չի կարա ենթարկվի հյուսվածաբանական հետազոտության։ Ուրեմն սա առաջինն է, երկրորդը այն ինչը կարա ենթարկվի բջաբանական հետազոտության։ Տարբեր օրգանների վահանակերպ, կրծքակերպ, հետաստաղուսային կերպ, լիմֆատիկ հանգույցների թոքեր, բեռնկամորձիներ, ոսկրածուց, տարբեր դրակայացություններ, նուրբ ասեղնային ասպիրատ, այսպես կոչված fine needle aspiration, FNAC, լսած կլինեք երևույթը, սա ևս բջաբանական հետազոտություն է, քանի որ այդ ասպիրատը
դատարկվում է առարկայական ապակիների վրա և սարկվում է կսուկներ, բարակ, շերտ, որը որ պիտի ներկվի այս կավայր մեթոդով և ախտորոշվի այս կամայն գիմանդությունը։ Եվ իհարկե մարմին կարգեր խորոշներից կամ կիստոս գոյարությունց հեռացված հեղոքների նսպացքներ։ Սրան ես դրջատանը կարգեր կազոտության առարկային։ Շատ լավ կահավրված լաբորատորիաներում, որպեսզի պատկերացնեք ինչի մասն է խոսքը, այսպես ասած ձեր կոնֆլիկտ ճառաչանը իմ ասացի և ձեր պատկերացրածի մեջ, շատ լավ կահավորված լաբորատորիաներում հնարավոր է անել, ենթարկել հյուսվածաբանական հետազոտության նույն finding aspiration-ի կոպիտ ասած այդ եղած չղած, ինչ որ դուրս է գալիս, և հեղուկների նստվածքները։ Երբ որ նստվածքները ցենտրիֆուգից հանրում են բաները, համանները, և նստվածքները վրա լսվում են ֆարմալին և ֆիքսվում այդ նստվածքները։ Եվ այդ նստվածքը ֆիքսված վիճակով հետազոտվում է որպես հյուսվածքներ։ Հնարավոր է դա անել, և դա շատ հազվագյուտ հիվանդություններ համենայն դեպս, որ առանց այդ հետազոտության հնարավոր չէ այդ ախտորոշումը դնել։ Նա գեմատոլոգները շատ լավ գիտեն այսպիսի հիվանդություն, primary effusion lymphoma, և որ ոչ մի տեղ չկա լիմֆատիկ հանգուցների ուղղուցքային ախտարարում, բայց լիմֆոմա ըստ երևույթին ինքը որպես այդպիսին արտահայտում է միայն ու միայն effusion-ով, այսինքն հեղուկով, կլինի հիդրոթորակսով, կլինի ասցիտով, կլինի հիդրոպերիտոնիտով, և առանց այդ հեղուկի նստվածքի իմունոֆենոտիպավորման, առանց ասելու թե այնտեղ ինչ լիմֆոցիտներ կան և ինչ տեսակի իմունոֆենոտիպ ունեն, հնարավոր չէ ուղղակի այդ ախտորոշումը դնել։ Այսպես տարբերությունը հյուսվածաբանական, սա հյուսվածքն է, սա կրծքագեղձի քաղցկեղն է, բլթակային, սա բլթակներն են, քաղցկեղային բջիջներ, և սա նույն ուռուցքի, ուրեմն նույն գոյացության դրջաբանական հետազոտությունը։ Այսինքն պատկերացրեք, սա մի խումբ բջիջներ ասեղով, ուրեմն վակումով, ասպիրատով այս մասից ասենք, թե կարելի այստեղից այստեղից պոկվել են և ուղղակի այսպես նստած են առարկայական ապակու վրա։ Չկա ոչ մի հյուսվածք, չկա ստրոմա, առավել ևս անհնար է գնահատել ինվազիվ քաղցկեղը, թե չէ, որտեղ է ինվազիվ քաղցկեղը պիտի ստրոման մտնի, մտնի անոթներ, տարածվի և այլ։ Բջջաբանական հետազոտությունը թույլ չի տալիս ասել, սա ինվազիվ է, թե ոչ։ Քաղցկեղը, թե ոչ, այն, կամ ոչ, հնարավոր է ասել, կամ քաղցկեղը, կամ ոչ, բայց ինվազիվ է, ինվազիվ չէ, սա բջջաբանական հետազոտության խնդիրը չի։ Հետևաբար, պիտի հասկանանք, որ բջջաբանական հետազոտությունը սկրինինգային է, այսինքն մեծ ամասանքով նորոշիչ։ Բջջաբանական ախտորոշումը չի կարող համարվել վերջնական։ Հասարության որոշ դեպքերի, այս դեպքերի վրա շատ մանրամասն չեմ կարողանում, դրանք բավականին քիչ են և հստակ։ Առաջինը, երբ որ հնարավոր չի անել հյուսվածաբանական հետազոտություն, ինչի տեխնիկական պատճառներով։ Երկրորդը, երբ որ հիմնադրի գտնում է շատ ծանր համերամահամերս վիճակում, խոսք վերաբերում է չարորակ ուռուցքներին, երբ որ հիմնադրի կարիք ունի պալիատիվ խնամքի և նարկոտիկ ցավազրկողները պալիատիվ բուժման մի մասը պիտի կազմեն, այս դեպքում բջջաբանական հետազոտությունը կարող է համարվել վերջնական և հինգ ուրեմն անալգեցիկների նշանակման համար, և ևս պիտի այսենց քարիրան տարբեր մասնագիտությունները, քանի որ իմ մասնագիտությունակիցով տարբեր մասնագիտություններ է տեղշեցվում, և իհարկե գեմատոլոգներ էլի շատ գիտեր, կա հիվանդություններ, ոսպրածուցի, միելոդիսպլաստիկ համախտանիշներ, տարբեր տեսակի, որի ժամանակ շատ կարևոր է հայտնաբերել օղակաձև սիդերոբլաստներ։ Օղակաձև սիդերոբլաստները հայտնաբերում են միայն ու միայն ոսպրածուցի ասպիրատի մեջ, ոսկրածուցի տրեպանով բիոտատի մեջ օղակաձև սիդերոբլաստներ չեն հայտնաբերվում և հնարավոր չի դա անել։ Այսինքն կան նազալոգիաներ և կան վիճակներ, որոնց ժամանակ որ դրջաբանական ախտորոշումը համարվում է վերջնական և միակը
անկաշկրվելին, այսպես ասած, բայց եթե վերցնենք ընդհանուր, իհարկե նա չի կարող համարվել ասպիրինային կողմնորոշիչ։ Բջջաբանական ժամանակ ասեցին հյուսվածքային պարոցվածքը արխիտեկտոնիկան չի պահպանվում, որոշ հիվանդությունների ժամանակ, օրինակ դերմատոզներ, օրինակ մաշկի բունակային նորագոյացություններ, բջջաբանական հետազոտությունը անընդունելի է, որովհետև անիմաստ առաջին է և շատ մեծատոկոսը սխալ պատասխանում։ Եթե կան դերմատոլոգներ, շատ լավ գիտեն այսպիսի հիվանդություններ, տարբեր տեսակի պիգմենտային գոյացություններ կարող են լինել բարձրակ և չարագ և մելանոմա լինի և նույն ոչ օրոցքային սևորեային կերատոս կոչեցյալ պիգմենտացված, եթե անես հյուստով բջջաբանական հետազոտություն և հայտնաբերես մելանինով լցված պիգմենտով լցված ինչ ու մի հատ բջիջ, կարծես որ սա մելանոմա է։ Եվ այդ հիվանդին անիմաստ ինչ-որ քաշքշուկների մեջ անկալոգի հետազոտություն տարբեր ինչ-որ բանում։ Մի հատ պարզ բանի պատճառը, որ չի կարելի մաշկային հիվանդությունները, դերմատոզները, նորագոյացությունները ախտորոշել բջջաբանական հետազոտությունը։ Միայն ու միայն, եթե խոսքը գնում է, չգիտեմ, հայտնաբերել սնկեր, բակտերիաներ, սնկային, մաշկային, բան է դեպքում, օքեյ, հասկանալի է, բայց այդ դեպքում չէ։ Եվ բջջաբանը այսա շատ կարևոր է, սա արտասահմանում դուք կտեսնեք, եթե եղել եք, եթե չեք եղել, հաստատ կլսեք սրա մասին, պատասխանը կրամադրում է ախտորոշիչ կամ դիագնոստիկ կատեգորիաների ճեղով։ Ինչ է դրանք ներկայացնում, օրինակ նաև կրծքագեղձի դիագնոստիկ կատեգորիաները, fine needle aspiration, հա, բջջաբանական հետազոտության շրջան նորագույն հինգ կատեգորիաների մեջ են, առաջինը ոչ դիագնոստիկ կամ ոչ լավ վերցված, ինչ-ինչ պատճառներով, միայն հեղուկ կամ միայն ալյունա, միայն չգիտեմ, ստրոմայա, ուրցկային ինչ-ինչ չկա։ Երկրորդը բարգորակ, երրորդը ատիպիկ բջիջներ կան, սակայն ասել կախցկեր, թե ոչ հնարավոր չի, ատիպիոմետրման սիգնիֆիկանս և հինգերորդը մալիգներ, երբ որ միանշանը, ոքի կախցկերա չարորակ ուրուստա, չարորակ։ Նույն է վահանագերծ, նոր դիագնոստիկ, բինայն, ատիպիա, ֆոլիկուլոր նեոպլաստ, սսպիշենսելի, կասկածելի ուռուցքի համար և չարգորակ։ Նու կոնկրետ վահանաձև գերծի միանքը շատ չեմ փորանում, տարբերությունը հետևյալն է, որ սսպիշենս մալիգնեսի կոչեցելը կան հիվանդություններ, նույն ալտոիմուն տիրոիդիտը կարող է վերածվել լիմֆոմայի և եթե տեսնում ես միայն լիմֆոցիտներ և չես տեսնում սենք ֆոլիկուլային բջիջներ, չես կարա դու զժխտես լիմֆոմա այդտեղ, և պիտի գրես այս կատեգորիան հետագա արդեն իսկացաբանական քննության բան, ակնկալիքով։ Հետևաբար բջջաբանական հետազոտության ժամանակ այս սխեման ընդունելի է և պիտի ընդունելի լինի և ոչ մի հարցեր կլինցիստի մոտ պիտի չառաջացնի։ Եթե դրվում է կոնկրետ ինչ-որ մի հատ հարց, ցերեր հարցական, հարցեք թե ոչ, այո ոչ չգիտեմ, բոլոր երեք տարբերակները բջջաբանական հետազոտության ժամանակ ընդունելի է։ Իդեպ ասեմ, մի գուցե և հետագան խարիկ կլինի հետագա մեր հանդիպումների ժամանակ անդրադառնալ, իդեպ ասեմ, որ նման սխեման պիտի ընդունելի լինի կլինցիստի կողմից նաև ներվիրահատական հիվանդության հետազոտության ժամանակ, օրինակ վիրաբույժը վիրահատում է ստամոք, սիմպտոմատոլոգիայի գերծ, շիկրտիման, արգան, կրծքագեղձ և ինչ-որ կասկածելի հյուսվածքային գոյացություն է տեսնում, ուղարկում է շտապ հյուսվածաբանական հետազոտության, ինչը 15 րոպեվա մեջ հնարավոր է արվի և նույնիսկ այդտեղ ընդունելի այս սխեման, այո, ոչ և չի գիտեմ, այսինքն հարցը չարորակա թե չէ, այո, չարորակա, ոչ, չարորակ չի, չի գիտեմ։ Չէ, սխեման ասելով բջջաբանական հետազոտությունը, սա չի վերաբերում հյուսվածաբանական հետազոտությունը։ Հյուսվածաբանական հետազոտությունը պիտի ասես կամ այո կամ ոչ։ Հարցական պիտի չլինի։ Տարբերությունն եմ ուզում բանալ։ Տարբերությունը տեսանելի աչքով հասկանալ։ Սա հյուսվածաբանական հետազոտությունն է, սա բջջաբանական հետազոտությունն է,
Ագնանդի վսիտի կազկերն է պատկերացված, իհարկե արխիտեկտուրան թույլ է տալիս մեզ գնահատել, որ ռուսկային բջիջները բավական է խորը, ստրոմայի մեջ ինվազիա ունեն, բջավանական հետազոտությունը արվում է միայն մակերեսից վերցված բջիջներից, և իհարկե այստեղ հա, օքե, սա բարձր դիսպլազիայի, ծանր դիսպլազիայի պատկեր է, երկու-երեք մաքսիմում ինչ որ ասվի բջավանական հետազոտությունով ինսիտու կարծիքով, այսինքն կազմել տեղում։ Ինվազիվ է, թե ոչ, արդեն այդ երկրորդ վիրահատական հետազոտությունը պիտի ցույց տա։ Եվս մեկ անգամ արդարանամ կլինիցի ախտաբան փոխհարաբերությունը։ Նույն մեր հայտնի այս նկարը, ես ընդունում եմ ինչ որ մի հատ նյութ հետազոտության համար, թե կոնսուլտացիայի համար, սովորաբար դա բարեկամներն են վերցնում այս կամ այն հիվանդանոցից բերում, առանց որևիցե ինֆորմացիայի, որտեղից է վերցված, ով է վերցրել, ինչի են վերցրել, ինչի են վերցրել, ինչն է կլինիկական ապտրուշումը, մի խոսքով կոֆեի բաժակ վերցնում, ինչ մի բան ասված։ Այդ դեպքում իհարկե պատասխանը պիտի լինի միայն նկարագրական, ասելով, որ հայտնաբերվում են չարժակ ռուսկի բջիջներ։ Եթե սա վերցված է թոքից, ուրեմն սա խոշոր բջջային կազմ է։ Օրինակների համար եմ ասում, որպես պատկերացնեք ինչքան կարևոր է այս դիագնոստիկ-դիգնոզոլոգիան կոնկրետ անվանել, որովհետև այս պատկերը կարող լինի, եթե սա վերցված է բզիկից հասկացանք ինչեր, եթե սա վերցված է վառազեն երկսական պլաստիկ կազմել, եթե սա վերցված է լիմֆատիկ հանգուցությունը, մետաստատիկ ախպարում է լիմֆատիկ հանգուցությունը։ Եվս մեկ անգամ, կլինցիստ, ախտաբան փոխհարաբերությունը շատ կարևոր է։ Սա ինչ-որ ասես ներածական ինֆորմացիա է, ինչ բան է լուսվածաբանությունը, ինչ բան է բջջավանությունը, ինչ հնարություններ ունի նա, այս մեկը ինչ ունի և այդ բան։ Հիմա աշխարհի ժամանակակից ուրեմն մոտեցումը ախտաբանության մեջ և մեր հասկացողության մեջ մտած պահպանական ախտաբանական առարկաների մեջ սահմանափակվում է միայն շատ պարզ տերմինով, tissue-based diagnosis, այսինքն հյուսվածքային ախտորոշում։ Ինչի ոչ հասարակ նույն հյուսվածաբանական, ինչի նույն histology, ինչի լինի, ինչի նույն pathology, ինչի tissue-based diagnosis։ Ուրեմն ասեմ, որ ընդհանրապես pathology-ն զարգացած երկրներում այնքան առաջ է գնացել, որ նույնիսկ հնարավոր է կանխատեսել այս կամ այն հիվանդության առաջացումը, հնարավոր է կանխատեսել ելքը կոնկրետ այս հիվանդության, խոսքը արդեն գնում է, երբ որ ժամանակակից ախտաբանները մտել են արդեն գեների մեջ և գեների ոչ միայն հետազոտությունը գնում մեզ բոլոր հայտնեցես բոլոր հայտնի մեթոդներով, բայց խոսքը գնում է գեների կոնկրետ վիզուալիզացիայի մասին մանրադիտակի տակ, տարբեր տեսակի գեների և տարբեր տեսակի մուտացիաների։ Հետևաբար որոշեցին, որ լավ կլինի այստեղ։ Այս տերմինը ընդունված է, չնայած pathology ասելով բնականաբար կհասկանան, ուզում եմ, որ դուք հասկանաք tissue-based diagnosis կոչված է, ինչ բան է, դա այն է, ինչ որ դուք գիտեք, հյուսվածաբանական, սակայն շատ ավելի խորը և շատ ավելի լայն անծայրածիկ հնարավորություններով կոչված մի հատ բնագավառ։ Որպեսզի հասկանանք, հյուսվածաբանությունը հետազոտում է սա, իմունոհիստոքիմիան սա, մոլեկուլային ախտաբանությունը սա, որպեսզի կարողանանք պատկերացնել, ինչ բան է հյուսվածաբանություն, սա մենք գիտենք, սա ոչ թե անցած դարը, սա նախ անցած դարը, սա ուսրտի պիտի ասեմ, որ ոչ որոնք մեր լաբորատորիաներն են կարողանում գոնե հասնել այն մակարդակի, որ այս հյուսվածաբանությունը փակ են ծածկին, պլա հասկացում հոգի, անում ենք Հայաստանի, խթի չկա։ Ես մի լաբորատորիան տվեց ռակ տարանունդեղ է, մեկ տասը ռակ չի, հետո տարանունդեղ են այս ընդորակա, այս ենց իշորդ պարմաշտության վիճակները, նու դա իհարկե պրովեսոնալիզմից մարդու շատ քիչ հանալիս ես տեղ, չնայած նրանց նկախված անդանում ֆինանսական ունակություններից, կարողություններից, լաբորատորիայի հնարավորություններից և այլ։
Իմ ունեի ստա քիմիայի մասին։ Լավ։ Երկու գերեք հիմա արդեն լաբորատորիա, որ հիմա Հայաստանում դա մեր բժշկական համալսարանի առաջին կլինիկական պաթոլոգիա լաբորատորիան է, դա գենետիկայի կենտրոնն է, եւ դա հիմա մոտ արդեն 2 ամիս ուղղուցկաբանության ազգային կենտրոնն է, չնայած վերջի 2-ը սահմանափակված են միայն ու միայն կրծքագեղձի ճարակ վերաբերությունների հետազոտության վրա։ Մոլեկուլային ախտաբանություն ունեք Հայաստանում, թե չէ, ավելի շուտ չեք հասնել, հա։ Փորձեր արվում են, սակայն ցավոսատի մտած չի դեռ կլինիկա, բայց կան հույսեր, որ այս տարի գոնե կիշ պոչեցյալ HER2 overexpression-ի մի կասկերի Հայաստանում գոնե, դա կարելի անել։ Գենետիկայի կենտրոնը անում է ինստիտուտ հիբրիդիզացիան, չնայած դա tissue-based diagnosis չի լինի, որովհետև դրանք անում են նույն գենետիկները, ոչ բժիշկները, այլ ինգլիսացիների վրա չի հայտնաբերվում, դրա համար դրա մասին չեն խոսում, մոլեկուլային ախտաբանություն։ Ես մի քիչ առաջ անցնեմ եւ ասեմ, որ այս տերմինը molecular pathology, որը ընդունված է Հայաստանում, արտասահմանում, Հայաստանում բավականին դժվարությամբ պիտի մտնի, որովհետև գենետիկները շատ մեծ նախանձախտրությամբ կուզեն, որ սա արվի իրենց հսկողության տակ, ախտաբանները նույնպես մեծ նախանձախտրությամբ կուզեն իրենք անեն։ Մի խոսքով, նման խնդիր կառաջանա հաստատ, բայց հուսով եմ, որ ինչ-որ ինձերի կոմպրոմիսային այս տերմինը և այս հասկացողությունը և ամենակարևորը հետազոտությունը Հայաստանում մենք ունենանք։ Ինչ բանա իմունը հիստոքիմիական հետազոտությունը։ Ուրեմն հիստոքիմիան հասկացանք, դա հյուսվածքների տարբեր տարերի օժտված իրենց բիոքիմիական հատկությունով գլիկոգենը շիկով ներկում, այն մեկը չի ներկում, ներկում կապույտը միակ երկաթն է եւ այլ։ Իմունը հիստոքիմիան ինչ է։ Իմունը հիստոքիմիան, ուրեմն դա հատուկ միկրոսկոպիկ հետազոտություն է հյուսվածքների, որի ժամանակ հնարավոր է հայտնաբերել այս կամ այն հյուսվածքին կամ բջիջին բնորոշ սպիտակուցները։ Ուրեմն ոչ թե օժտված իրենց քիմիական տարով իրենց հատկությունները, այլ ուղղակի հայտնաբերել այս կամ այն սպիտակուցը կա թե չէ այս բջի մեջ։ Նու սպիտակուցները ասում են հակածիններ, այս հակածին տերմինը թո ձեր մոտ ներքին հակասությունները չառաջացնի, եթե սա բջիջին է, եթե սա մարդուն է, ինչի հակածին, ինչի սենց, ինչի իմունալոգիան եւ այլ եւ այլ։ Ես շատ պարտավոր ճիղակի պատմական այսպես ակնարկան եմ, ոնց է հայտնվել դարպես իմունոհիստոքիմիան։ Իմունոհիստոքիմիան առաջարկվել է դեռևս 80-ական թվականներին եւ փորձ է արվել հյուսվածքների վրա in vitro, մարդու հյուսվածքների վրա փորձ է արվել կապել այս կամ այն հակածինը նույն T լիմֆոցիտ թե B լիմֆոցիտ տարբերվում են իրենց իմունոֆենոտիպով, այսինքն T լիմֆոցիտը իր մակերեսի վրա ունի հատուկ դիֆերենցման կլաստերներ, այդ CD-ներն են, clusters of differentiation, CD, CD3, CD4, CD8, դրանք T լիմֆոցիտներն են, CD19, 20, 79 ադրեն B լիմֆոցիտներն են, եւ փորձեր արվեց հայտնաբերել այս կամ այն հակածինը այդ լիմֆոցիտի վրա, որպեսզի անվանենք վերջապես ATP-ը։ Ուրեմն հատուկ մեթոդներով լիոֆիլիզացվեց եւ համեց եւ մակրվեց այդ կլաստեր CD3 կոչեցյալը, հաստատ չեմ ասի 3, ինչ որ մեկը CD-ներից, 3-ի վրա օրինակ։ CD3 սպիտակուցը, որը որ ռեցեպտորը այս սպիտակուցան, ինքը անջատվեց, մակրվեց եւ ներարկվեց մկների օրգանիզմի մեջ։ Բնականաբար մկան համար դա օտարացինա, մկան օրգանիզմում առաջացած հակամարմիններ հանդեպ CD3-ը խիստ կոմպլեմենտար սկզբունքով, որից հետո մկան օրգանիզմից անջատվեցին այդ հակամարմինները, որոնք օգտագործեցին արդեն մարդու հյուսվածքների վրա, որոնք գնացին միացան մեր CD3 սպիտակուցը։
մեխանիզմը հայտնաբերման էսել եւ բավականին շատ մեծ լուրջ առաջընթաց եղավ այդ բնագավառի նախտապանության մեջ եւ նույնիսկ քիմիայի եւ ասեն հիմա որ այս հետազոտության մեթոդի վրա է հիմնված ուրուցքային հիվանդությունների ժամանակակից առողջապահության համաշխարհային կազմակերպության դասակարգումը այսինքն առանց իմունոհիստոքիմիայի նո արտասանում ամենայն դեպս ուրուցքային հիվանդություն ասելով մեծամասամբ ուրուցքային հիվանդությունները այլն հաստատում 100% բոլորը առանց իմունոհիստոքիմիական հետազոտության հնարավոր չի ասել այս կամ այն ուրուցքի տեսակը անվանել դնել որովհետև իսկ դա արդեն կանխատեսում է իսկ դա արդեն ճիշտ բուժմասխեմաներն են իսկ դա արդեն ճիշտ դեղորայքն է ընդդվում այս կամ այն ուրուցքի ժամանակ եւ այլն եւ այլն հա եւ ամեն թույլ է տալիս որոշել հետազոտող նյութի պատկանելիությունը այս կամ այն հյուսվածքին որպեսի պատկերացնել դա ինչի մասին է գնում խոսքը այսպեսի հաստ արտահայտություն կա մետաստատիկ կարցինոմա of a low primary ունենք լիմֆատիկ հանգույց կամ թոք կամ չի գիտեմ այլ օրգան քաղցկեղի ախտահարումով բայց չգիտեն որտեղից է եկել առաջնային ուժը անհայտ է եթե ունենանք այդ հյուսվածքը վիրահատական լինի, թե ֆունկցիոն հատուկ ասեպտային բիոպսիայի մեթոդով լինի, թե ոնց լինի, այդ հյուսվածքի հետազոտության ժամանակ իմունոհիստոքիմիական տարբեր հակամարմինները կաթացնելով եւ վիզուալիզացիա անելով մենք կարող ենք ասել, որ այս ուղղությունը եկեր ասել չի շարունակ եւ լավ չէ մարեկ, թե այս ուղղությունը եկեր հաստատել այս ուղղությունը եկեր ասել դիտակ համակարգից այս ուղղությունը եկել է թուրքից այս ուղղությունը չի եղել այլ թակագետը այսպիսի ուրեմն լայն եւ ևս շատ անծայրածի հնարավորություն են տալիս այդ հետազոտման մեթոդը իմունոհիստոքիմիա եւ օրինակի համար սա այն WHO Blue Book կոչեցալ ցենան է այստեղ ներկայացած pathogen genetics and tumors ինչի pathogen genetics որովհետեւ մոլեկուլյար ախտաբանությունը արդեն վաղուց մտել է tissue based diagnosis-ի մեջ եւ ոչ միայն հիստոքիմիական, հա, այստեղ նկարով կարելի ասել, սա մուցի կարմինն է, ներկված մուցին հայտնաբերվում, ասելու համար, որ սա ոչ թե տափակուճեր քաղցկեղը, այլ կենցաղային քաղցկեղը, որ ձեռքբերում, սա իմունոհիստոքիմիական հետազոտությունն է եւ սա գենային ուրեմն հետազոտությունն է PCR քիշերը։ Օրինակների վրա շատ հաճախ իհարկե ինչն ասնիկում մեզ եւ ինչ ցուցումներ կան իմունոհիստոքիմիական հետազոտության դա կարող է լինել պրոտոկոլի ձևով այսինքն արդեն իսկ հյուսվածքը մտավ պիտի այս մարկերները դնել կամ նայում եմ չի գիտես չես հասկանում սա ինչ է ուղուցքա ուղուց չի լինել էստեղ ուղուցքա կարծես թե առոթա տրոմբի մեջ սկլերոզված կարծես թե ուղուցքա կոնցերտի կամ սա ուրուցքային դեր, եթե ուրուցքային ջուրը բարորակ, ճարորակ անհասկանալի է։ Եվ հյուսվածաբանական հետազոտությունը շատ ավելի հիմա, շատ ավելի հարցերը առաջացնում քարտեզագրական պատասխաններ։ Եվ եթե գիտեք, որ հյուսվածաբանական հետազոտությունը վերջնական պատասխան կտա, 21-րդ դարում դա այլևս իրականությանը չի համապատասխանում։ Եթե չկա իմունոհիստոքիմիա, եթե չկա հիստոքիմիա, եթե չկա մոլեկուլյար պաթոլոգիա։ Իհարկե բոլոր դեպքերում, ոչ բոլոր դեպքերում է դա, որ սուր ֆլեգմանոզ ապենդիցիտի վրա չես դնի իմունոհիստոքիմիա, բնականաբար։ Եվ սխեմա շատ կարճ։ Սա հիսվածքն է, սա հակամարմինն է, հանդեպ ինչ-որ նույն հակամարմին, CD3-ի ասենք, կոպնում է CD3-ին, սրա հանդեպ կան էլի հակամարմիններ, որոնք էլի կտում են սրան, ստեղ ստրկտավիդին են կողնյուդատն է, որը որ ֆերմենտացիվ ոշտված է ֆերմենտացիվ հատկություններով, և քրոմոգենը, որ կաթացնում է, ֆերմենտացիվ ռեակցիա տեղի ունենում, առաջանում է գունակ, գունակը կպնում է այս կոմպլեքսին։
Այսինքն եթե այստեղ կա հակածին, այս գունակը դու տեսնում ես միկրոսկոպի տակ, դրական է թե բացական։ Նույն հերոսքը, որ ձեզ ներկայացրեցի, կարծես թե ես նայես, ոչ մեկ ոչ մի ավտոման չի ասի, որ այստեղ էպիթելային բջիջներ հնարավոր է լինի, բայց երբ որ ցիտոկերացինի հանդեպ դու ես վիզուալիզացիայի մեջ դիտում ես, տեսնում ես, որ էպիթելը ոչ միայն մակերեսին է, այլ նաև այսպես խորը գնացած, կարելիսված դրսով այսպես աճում ներքև։ Ռուսկա թե չէ, սիրի 31-ը ենդոթելային բջիջների մարկերը, ռուսկա եւ անգիոս արկոմ են։ Ռուսկա թե չէ, ռուսկա ինչի, որովհետեւ այս ամբողջը ներքևի բջիջների ամբողջը, որը ցիտոկերացինի նկատմամբ ռեակցիան տվել, դա ասենք էպիթելը, էպիթելը ինչ գործ ունի ներքև բջիջում գործ, ասենք սա ռուսկա։ CD21-ը եթե նորմալ լիմֆոիդ ֆոլիկուլների մեջ է միայն հայտնաբերվում ֆոլիկուլային դենդրիտիկ բջջային սարկոմայի ժամանակ ամբողջ լիմֆատիկ հանգույց է CD21-ը դրականացել դրա ամբողջ լիմֆատիկ հանգույցով ֆոլիկուլային դենդրիտիկ բջիջներին, ճպիտի ու չիլինիտը։ Նույն արգանդի ֆիզիկի քաղցկեղը կարծես թե միայն լուսային մանրատակով հեմատոքսինով եզրով այս ամենախորը խումբը, որ կարաս ասես մտել այդ քաղցկեղի, սա է ասենք թե 1 մմ, պարզվում է, որ շատ խորը կան մանր բուրը բջիջներ, որոնք որ շատ խորը աճել բան։ Լիմֆատիկ հանգույց, պատկերացրեք լիմֆատիկ հանգույցի մի մասն է, ամբողջ լիմֆատիկ հանգույցը միկրոսկոպի տակ IAS խումբ է պատկերացրեք, եւ IAS խումբը բջիջների, որը ցիտոկերացին դրական է, ոչ մի ծրուս չես կարող նկատել, հեմատոքսին եւ էրոզիոն։ Հարցը գնում աստա, կամ է հաստատի կարծում թե չկա։ Պիտի որ ասես չկա, եթե դա չկա նույնիսկ ոքին։ Բայց արի այնպես որ կա ծայրամասային սինուսում կարծքերի բջիջները կոմպլեքս են ստացած ապեն մետաստացի կարտարը։ Ճիշտ է, միկրոմետաստազ տեսքով, բայց համենայն դեպս կա։ Նույն լիմֆատիկ հանգույցը, նույն լիմֆատիկ հանգույցը փոքր խոշորացման տակ եւ դրական այս ցիտոկերացին նկատմամբ բջիջները մի քիչ ավելի մեծ, տեսնում ես, որ մի հատել կա երկրից կարաշը քանի բջիջ կա այստեղ մետաստացի կարտարում։ Այնպես որ հա, ես եմ մետաստացիկ արտարում, չնայած որ սովորական այս լիմֆատիկ հանգույցը կորպալ լիմֆատիկ հանգույց։ Քանի դեպքեր բացթողվում եւ քանի դեպքեր սխալ ախտորոշվում, ինքները պետք հասկանան շատ։ Միայն այն պատճառը, որ ուս հետազոտությունը քանի մաչելի չի ընդ թանկ հետազոտությունը, բայց թանկը գալիս է ոչ թե դրանից, որ հայեր, ֆրանսեր, չէ մանապոլ հայր կամ ես ինչը, չէ, դիագնոստիկում է բավական ընդհանգ և ամեն մի հիվանդանց և ամեն մի լաբորատոր է ես ուլ չի տարողի նման շտեղություն ունեն այն լաբորատորը։ Եվ վերջապես մոլեկուլային հաղթապանությունը, մոլեկուլային հաղթապանությունը դա հնարավորություն է տալիս հետազոտվող հիշվածքներում, հատուկ մեթոդներով, ինստիտուտ հիբրիդիզացիա, սրա առաջին լինում է ՖՖ, fluorescent institute hybridization, սրա առաջինում է C, CISH, chromogenic institute hybridization, եւ սրա առաջինում է S, CISH կամ Silver institute hybridization։ Institute hybridization-ի principle նույնն է, վիզուալիզացիայի մեթոդներն են տարբեր, եթե վիզուալիզացնում ես fluorescent microscope-ի տակ, CISH է անվանում, եթե լուսային մանրակրկիտ, CISH կամ CISH։ Ուրեմն ինստիտուտ հիբրիդիզացիա կամ PCR մեթոդներով հայտնաբերել գենային մուտացիաները, որոնք բնորոշ են այս կամ այն հիվանդությանը։ Թույլ է տալիս հատկապես չարող գրագրացնել ժամանակ, անխատես հիվանդության առաջացումը, ընթացքը, ելքը, ուժման արդյունավետությունը։ Սա արդեն հյուսվածքային ախտորոշումը բավականին լուրջ քայլ է արել առաջ և այսպեսի մի հատ ես ցավով չեմ վերել բանը, օտիսկը չեմ վերել այդ հոդվածի, բայց մի հատ հոդված տպագրվեց մեր գերմանացիների կոլեգաների հետ միասին, որի անվանումը, որ tissue-based diagnosis moved to predictive diagnosis, այսինքն հյուսվածքային ախտորոշումը քայլ անում արդյունքի կանխատեսիչ ախտորոշում։ Ինչ է սա նշանակում։ Վերադառնանք նույն բնածին քաղցկեղային համախտանիշներին, որոնք որ բնածին քրոմոսոմային մուտացիաները
դուր են գալիս կանխատեսել այս կամ այն ուղղությունը առաջացում այս մարդու նույն BRCA1, BRCA2 գենի մուտացիա, որի ժամանակ որ կասկանյանի ընդվարանի քաղցկերների առաջացումը համարյա թե հասնում է 100% ասենք, բայց 95%-ի կլինի, թույլ է տալիս հայտնաբերել և կանխել ամենայն դեպս շատ վաղ շրջանում կանխել այդ ուղղությունը և շուտ հեռացնել դեռևս կլինիկական արդյունք չունեցող ժամանակ. Նույն լիֆրաումերի համախտանիշը, որը որ Հայաստանում չի արտահայտում ոչ մի ձևի, բայց զարմանում ես, թե երիտասարդ աղջիկ ավեր սխողը, ոչ է խմող, ինչի թոքի ուղուց, կամ երիտասարդ տղայի 10 տարեկան, ինչի ստամոքսի ուղուց, ինչի բան եւ այլ. Այսինքն բավականին լուրջ ազդեցիկներ կա դեռևս այստեղ մենք ունենք, որպեսզի կարողանանք այս մեթոդները այստեղ կիրառել եւ վստահաբար ասել, որ անում ենք եւ եկեք ինչ-որ մի հետաքրքիր բան անենք։ Սա ուրեմն կիշն է, նույն ֆիշը երևի տեսած կլինեք բազմաթիվ նկարների մեջ, կորիզ կարմիր դեղին ուրեմն լուսավորությունով։ Սա նույն ֆիշն է, ուղղակի կիշ, այսինքն քրոմոջենիկ, դիամիլոբենզիդինն է, սա գենի հենց վիզուալիզացիան։ Սա կասկածի քաղցկեղի ժամանակ HER2 ուրեմն CRGB գենի վիզուալիզացիան է։ Եվ վերջի դերևս սլայդը, ինչ որտեղ է գտնվում պաթոլոգը այս ամբողջ այդ մեր անսամբլի մեջ. Radiology, surgery, laboratory, physician, այսինքն անընդհատ պիտի լինի կապը, անընդհատ պիտի լինի կապը ախտաբանի հետ։ Տարբեր հարց եք տալիս, ես կա թե չկա։ Պիտի ուրեմն անենք, իմանանք կա թե չկա։ Շնորհակալություն, և եթե կան հարցեր, Պրակտիկ ուղղակի զուտ շատ կարճ ասեմ, բիլորոնյա տենոսինոպիտի ժամանակ սինոյան թաղանթի բիոպսիա է վերցնում, որի իսվածաբանական պատկերը շատ բնորոշան ու հանրամասն չեն։ Շատ ճիշտ հարց տվեցի, ես մոռացա դրան։ Ինչի մեջ ֆիքսել է, վերցնում։ Ֆիքսվում է ժողովուրդը միայն ու միայն ֆարմալինի մեջ, 10%-ով ֆարմալինի մեջ։ Ես պիտի նույնիսկ էլից հավոք սրտի ասեմ, բայց նույնիսկ ինֆլացիաբանական լաբորատորիաները չեն կարող պատրաստել 10%-ով ֆարմալին։ Ինչի հետ է դա։ Հիմա ես ձեզ բացատրեմ։ Այս ֆարմալինը, որ վաճառվում է 40%-ով, դա 40%-ով ֆարմալին չի։ Ուշադիր լսեք։ Դա 40%-ով ֆորմալդեհիդի լուծույթ է, իսկ ինքը 100%-ով ֆարմալին։ Այսինքն իրան պիտի բացվի ոչ թե 40-ը սարքեն 10%-ի, այլ 100-ը սարքեն 10%-ի, կամ 40-ը սարքեն 4%-ի, որովհետև 10%-անց ֆորմալինը, դա 4%-անց ֆորմալդեհիդն է, 100%-անց ֆորմալինը, 40%-անց ֆորմալդեհիդն է, հասկանալի՞ է։ Ուրեմն ֆիքսվում է 10%-անց ֆորմալինի մեջ միայն, ֆիզ-ռաստորը չի ֆիքսում։ Վիրաբույժները մեկ-մեկ ասում են ուժը։ Հա, հուսացել եք, ֆիքսել եք ֆիզ-ռաստորի մեջ։ Ինչ չեմ ասում։ Ֆիզ-ռաստորը չի ֆիքսում։ Իսկ սպիրտը։ Սպիրտը ֆիքսում է, բայց հետագա հետազոտությունը բավականին դժվարացնում է։ Սպիրտով ֆիքսած հյուսվածքների վրա անհնար է անել իմունային ստոքին։ Հակացինները նենց փոփոխության են ենթարկվում, որ ուղղակի անհնար է անել։ Սովորական հյուսվածաբանական հետազոտության համար օգեք, լավ, ոչ ի՞նչ չկա։ Նույնն է կասեմ նաև մեր վիրահատական բիոպսիաների համար, երբ որ հյուսվածքը վերցնում ենք, անում ենք լաբորատորիա, ոչ մի դեպքում, ոչ մի հեղուկ, ոչ մի դիսցիտա, ոչ մի ֆիզ-ռաստոր, ոչ մի ֆարմալին, շուտ լաբորատորիա, հարցի չէ։
հյուսվածքը ֆիքսվում է միայն ու միայն ֆիքսատորի մեջ, իսկ ֆիզրաստորը ֆիքսատոր չի։ Ֆիզրաստորը դա որպեսի կարող ենք պատկերացնել, եթե ինվիդո պայմաններում ֆիզրաստորը շատ լավ բան է, ինվիդո պայմաններում, երբ որ հյուսվածքը չունի արյան և թթվածնի, ոստուպակ, մուտք հյուսվածքն է, ֆիզրաստորը ինքը աուտոլիզի է ենթարկվում, հետևաբար ֆիզրաստորը չի կարող պահպանի հյուսվածքը։ Բիոպսիան վերցնում է կոնկրետ ձեր դեպքում, սինովյալ տանոթից, բիոպսիան ֆիքսվում է 10% կամ 4% ֆորմալդեհիդի 10% ֆորմալդեհիդի մեջ, ֆիքսվում է ծենյակային ջերմաստիճանում, ֆորմալդեհիդի մեջ դնելուց հետո անիմաստը դնել սառնարանում, ուշացնում ես ֆիքսումը և հյուսվածքի խորքում կարող է աուտոլիզ գնալ, ընդհակառակը տաք, ասենք սենյակային ջերմաստիճան տաք վիճակում, ինչքան շատ մնա ֆորմալինի մեջ, այդքան շատ է ֆիքսում, չի փչացնում, եթե տոկոսայունությունը պահպանվում։ Իսկ եթե շուտ առանց ֆիքսել ուղղակի դրվի բանի մեջ ուղղակի… Երկու ժամ ոչ, երկու ժամից ոչ առաջ։ Ուղեգրելու համար հետացության ախտաբանական, հասկեն ճիշտ է լավագում տարբերակը, սկսել հուսվածաբանական տարբերակը, ինչ կանաց։ Նայած ինչ հիպանի մասնախոսկի և նայած ինչ դեպքի մասնախոսկը, եթե խոսկը գնում է օրինակի համար, հարգանդի ուզիքի կասկելու կասկացի, պիտի սկսվի բջջավարական հետազոտությունից, եթե բջջավարական հետազոտությունը տալիս է ձեզ այո պատասխանը, նոր արդեն հյուսվածաբանական, որպեսզի պատկերացնենք ինվազիական դեպք չկա և… Այսինքն կոնկրետ հիվանդների դեպքում կոնկրետ ձևով է դնում։ Այո, այո։ Իսկ կոնկրետ ասեմ թքագերձի պաթոլոգիայի դեպքում ավելի ճիշտ է։ Թքագերձի ես հասկանում եմ ոճախային ախտանում, թքագերձի ոչ թե դիֆուզություն։ Այո։ Ասենք պարոցիտ, մարոցիտ, ասենք, հա։ Ոճախային ախտանում թքագերձի, եթե կա կասկած ուղուցքի, թկագերձերի և լիմֆացի լավ հաստվեցի, թկագերձերի և լիմֆացի կանգուցների համար հատուկ ասեմ, որ եթե ցիտոպաթոլոգը քիչ ունի փորձ աշխատելու այդ օրգանների հետ, ավելի լավ է FNA չարվի, այսինքն բուծա չարվի, եթե փորձված է և եթե որտեղ լիմֆացի կանգուցի վրա նույն թողնի լիմֆադեն թկագերը լիմֆոմայի դեպքում հեշտ հավատացնում։ Ինչ ժամանում է թկագերձերի նույնը, եթե փորձված ացիտոլոգը, եթե կապնովում եք, եթե ինք ասում է օքեյ ուղարկի կանեմ, սկզբից առնում է ֆունկցիան, հետոնը որոշում է սա չարակա, թե չէ։ Բայց, այստեղ միակ ուրիշ քայլը, եթե այսպես թե այնպես պիտի վիրահատվի ինվալիդությունը, հարց առաջանում, ինչքանով է ճիշտ մի հատ ծաղկեր տեղից ստենից վիրահատվելու կտենք ինչ։ Այս դեպքում արդեն իհարկե կապը վիրաբույժի հետ պիտի լինի շատ անմիջական, եթե վիրաբույժը ասի, որ անկախ դրանից ցիտոլոգին ինչ պատասխան տա, իմ ծավալը վիրաբույժան չի փոխվի, հետազոտությունը է անիմաստ։ Մետաստազների ժամանակ, որ ասենք ընդնում է, չէ, հիստոլոգիապես չի ընդնում բացահայտել, թե դիֆերենցիացիան այնքան ցածր է, որ չի ընդնում բացահայտել, թե սկզբնական հյուսվածքը որն է։ Իմունոհիստոլոգիան է դի բացառումը, վերջնական պատասխան տալիս է։ Իմունոհիստոքիմիական հետազոտությունը այս դեպքում վերջնական պատասխան տալիս է պլյուս մինուս 10% սխալվելու հավանականությամբ։ Ես ասում եմ ձեզ հիմիկվա միջազգային դրաները։ Ինչ օրինակի համար ասեմ, պատասխան այսպիսի, որ օրինակ լիմֆատիկ հանգույցի ախտահարում, այստեղ շատ բան կախված է առաջնային օջախից։ Օրինակ, եթե կա լիմֆատիկ հանգույցի մետաստատիկ ախտահարում և իմունոհիստոքիմիական հետազոտությունով այդ բջիջները դրական են պրոստատ սպեցիֆիկ անտիգենին, բայց եթե այդ բջիջները դրական են, ասենք օրինակ ցիտոկերացին 7-20 կամ CDX2-ին, ուրեմն պատասխանը կարող է լինի հետևյալը. Մետաստացիկ ախտահարում առաջնային օջախը ստամոքս աղիքային տրակտ,
Concret, Stamox, Baracan, Tehastanic, Tarpirakele, Karovaci, Hanarabur, Cehini. Când urmăne, vorbim și despre specifice, că aranț vor evita mihan cascati, care le sunt deșne panda, casca gherțna, da, șadele ca gherțna, da, e casca noxa în gherțna, da, tocna. Da, melanomana, e learca pe cei cascera. Iar că e te ca vorbați, e te dumnezeu, bolul. Markerները ասում են, ասում են, ասում են, մելանոմայի մարկեր չունեցար, ինչ կանուզում ես իմունից դոկիմատրի խճճվել ես, մի շիմա ցույց չի տալ, բայց եթե լիմֆատի հանգույցում իմ նույն չարը կոնսկի բջիջները տերական են մելանային նկատմամբ կամ հաշմտե 45-ի նկատմամբ, ես մելանոմայի ապտարումա, մելանոման ման եք եպես եք ուրաչի իրը։ Այսինքն հարցի ամբողջ պատասխանը, հնարավոր է կախված օրգան համակարգից, իսկ եթե ընդհանուր վերցնենք, պլյուս մինուս 10% սխալվելը կա։ Նկարից, հիշում եք, ես ներկայացրեցի, որ Չավայր հիպերտերմի այն կասկացում է երեխայի մոտ, չնայած էլի վերջնական շատ կրիտերիաներով չի բռնում։ Նաև գիտեմ, որ կա ինչ-որ հենց դիագնոզ, կասկացի տա Չավայր հիպերտերմի այն։ Բայց այն ամենայնիվ հյուսվածաբանական կամ չեմ հիշում, իմունոֆերմենտային ինչ-որ անալիզ կա, չէ՞, ոնց որ հիմնային ֆոսֆատազի, որը բիոպսիայի արդյունքում կպարզվի, դու կարծես կանոն է, կամ Հայաստանում կա հնարավորություն դա կազմակերպելու։ Հայաստանում հնարավորություն կա կազմակերպելու, այստեղ ուրեմն գիստոքիմիական հետազոտության մասին է գրում խոսքը, որի ժամանակ որ ֆերմենտացիվ ակտիվությունը պիտի լինի և այստեղ պիտի ասեմ, որ հանկարծ ֆարմալիդի մեջ չի գցել, ֆարմալիդի լինի, այսինքն եթե ֆիքսես ֆերմենտը չի աշխատի։ Նախորդ պայմանավորվելա պետք անպայման, որովհետև նման հետազոտությունները կարելի է առանց սենց փակ աչքով ուղարկել այն տեսակի լաբորատորիաներ, որոնք որ օրեկան 100 հատ մկան դիոքսիա են ընդունում, այսինքն իրենց մոտ ծանր ռեակցիաները պատրաստում։ Ռեակցիաների շատ-շատը նամանավանդիմային ֆոսֆատազան, ATF ազան, թթվային ֆոսֆատազան և այլն շատ ռեակցիաներ պատրաստում են էքստեմպորե և պատրաստելուց պիտանի մի ժամվա ընթացքում։ Այսինքն պիտի ախտաբանը վստահ լինի, որ այսին ժամին կմտնի հյուսվածքը, որպեսզի ինքը կարողանա այդ ռեակցիաները անհրաժեշտ պատրաստել, դնել և ապտորոշել։ Հնարավոր է։ Հստակ տեղում պետք է վերցնենք ձեզ այդ պայմանավորվածքը, թեկուզ դուք ձեզ տեղում վիրահատանում լինեք։ Նու տեղում ընդենք ընդգտնվել ավելի մասնա, պիտի հյուսվածքը հասնել ավելի այսքան այսուր չուղարկեմ, ինչ որ մտացում ենք Շվեյցարիա եւ այն ինչ-որ տես բաներ։ Չուղարկեմ, ուղարկեմ։ Չէ, ո՞նց են արել։ Ես ինձ ես ընդ է, դնակով է, ես ավելի հայրենական արդարդուս, այլ։ Ամեն դեպքում երկրորդ կարծիքը չի հարմարվում, իհարկե, բայց հնարավորա նախորդ պայմանավորվածության ներառում դեպքում։ Վերջ։Մանկական օրթոպեդն է, Նիկոլյան Անդրի, 18-րդ դաս, այն գիրքն է, որտեղ
պետք նա հրապարակեց այդ էմբլեմը։ Ասենք, որ մանկական օրթոպեդի դիմող կոնտինգենտից մենք 10% կարիք ունի որևէ վիրահատական միջամտություն, 20% կարիք ունեն որևէ կոնսերվացիա միջամտություն, դա կարող ենք փորձ տալորում, դեղորայքային ուժում եւ այլ եւ 70%-ը ինչքան կարողնակ ջնջի փաստացի առողջ մարդիկ են, հաց առաջանում, ինչու են դիմում այդ առողջ մարդիկ բժիշկին։ Առաջին պատճառը, որ վախենում են որևէ բան բաց թողել, օրինակ ենթադրում են, որ հարթակությունը կարող է ինչ-որ խնդիր առաջացնել հետագա կյանքում, երբան ցավեր ունենում ֆիզիկական ակտիվությունից հետո ծնկներում, էլի վախենում ինչ-որ բան բաց թողնել, հարևանն է խորհուրդ տալի, տատիկներ, պապիկներ, երեխան նման չի հասակակիցների, 15 սանտիմետր ավելի կոլոտ է, արդեն անհանգստություն առաջացնում ծնողների մոտ, ու որ դեպքում ծնողները ասում են, եթե այս ժամանակին գնայի բժշկի մոտ, այս խնդիրը չէր լինի, դրաման ես հիմա եմ կանում։ Հաջորդ պատճառը դա ծնողը ինչ-որ նոր բան շոշափում երեխայի մարմնի վրա, ու սկսում է կասկածել իհարկե ինչ-որ չարորակ հնարավորության մասին, ինչ-որ ուռուցքի մասին, ախորբերում է բժշկի մոտ, շատ հազվադ է հանդիպող երևույթ, երբ որ ուղղակի բերդական այց ընդհանուր զննում օրթոպեդի կողմից, երբ ենք կարիք ունեն երկրորդ կարծիք ստանալու, այսինքն գնացել մի բժշկի մոտ, ինչ-որ մի ախորոշում է տվել, գնում ուրիշ տեղ, պարզվում է, որ երեխան առողջ է, և ամենածանր կոնտինգենտը ծնողներ, որոնք արդեն իրենց երեխային ախորոշումը գրել են, ռենտգեններ արել են, նախկինը արել են, գալիս են, որ ու պահանջում են, որ երեխան իրենց բուժես, ընդ որում եթե չի հաջողվում համոզել ծնողին, որ երեխան առողջ է, իրեն գնում և քթում են այն բժշկին, որը որ մեծ ուրախությամբ սկսում բուժել։ Ու առաջին խնդիրը, որը բավականին մեր բոլորը հանդիպել են, հարթաթաղություն կոչված խնդիրը, այսօր այդ խնդիրը հիվանդություն չի համարվում, երբևից է կյանքի ընթացքում խնդիրներ չի առաջացնում և համարվում է որպես նորմալ տարբերակ, և պատճառը դրա երկուսն է, առաջինը կապանային գերձգելիություն, կարող եք բոլորը ստուգել, բուտմատը փորձեք հասցնեք նախաբազկին, սովորաբար մոտ 70%-ի մոտ, այն մոտ 2 սանտիմետր հեռավորության վրա մնում, որոշ մարդիկ 30%-ը պոպուլյացիայի ունեն կապանային գերձգելիություն և հասնում է նախաբազկին։ Ինչը պետք է նման երևույթ ժամանակ, օրինակ երբ որ երեխան կանգնում է իր քաշը հեղափոխում է գորքի վրա, կամարը հարթվում է, նույն բանն է տեղի ունենում ինչ-որ ձեռքում, բայց երբ որ կանգնում է մատերի վրա կամ նստած է հեռնակուցվում չկա, կամարը վերականգնվում է։ Եվ երկրորդ է, ինչպես տարբեր երեխաները կարող ունենալ տարբեր հասակ, նույնը կամարը կարող է ունենալ տարբեր բարձրություններ, դա նորմալ տարբերակ։ Ընդհանրապես կամարը ձևավորվում է մինչև 5-6 տարեկան, մինչև այդ որ երեխաները հարթաթաթին և նույնիսկ եթե ինչ-որ կորուստ կա, դա արդեն պետք է կասկածել որևէ պաթոլոգիա, և ասեմ, որ ամեն 5-7 երեխայի մոտ մոտավորապես կամարը ընդհանրապես չի ձևավորվում, բայց դա ոչ մի խնդիր հետագա կյանքում չի առաջացնում։ Ու նշեմ, որ հարթաթաթության դեպքում, այսինքն ստելկաները, այդ գիմնաստիկաներ, մասաժներ, հատուկ կոշիկներ չեն կարող ձևավորել կամարը, քանի որ այն է, ինչ գնությունը մեզ տվել են։ Որոշ դեպքերում կարիք ունի դիմել բժշկին, եթե ոտնաթաթը ռիգիդ է, եթե առկա է ցավ ոտնաթաթի մեջ կամ խիստ արտահայտված է կողքից երևում է, առաջին երկու դեպքի հետևանք կարող է լինել տազակ արիշին կոչված հիվանդությունը, երբ տազակ ոսկրերի սերտաճումը տեղի ունենում կամ ոսկրերի սերտաճում, և այդ ոսկրերի կպումը կարող է ցավ առաջացնել, օրինակ ես այստեղ տազակ արիշին է, այստեղ էլ երուններ իրար են կպում և ցավ են առաջացնում։
Եվ խիստ արտահայտված է հանգարում է ոգի բիոմեխանիկան, արտահայտեցնենք կրնկի վայգուս դեպի դուրս թեքում, նման դեպքում կարիք ունի դիմել բժշկի և ստանալ համապատասխան խորհուրդներ. Իսկ մյուս խիստ արտահայտվածության պատճառ կարելին էլ ուղայած վեգոս կոչված հիվանդությունը, որը հիվանդությունը և բնորոշվում է ոտնաթաթի անապմեի խանգարումով, տեսնենք, որ վեգոսկը ուղարյաց է։ Մյուս խնդիրը ծուղթատություն, բայց չակերտավոր, որտեղ դա իրական մնացին ծուղթատության հետ ոչ մի կապ չունի։ Այս չակերտավոր ծուղթատության առաջացման պատճառը կարելին է երեք մակարդակով ոտնաթաթի, սրունքի և ազդրի, ոտնաթաթի դեպքում ակայուղակի ոտնաթաթի առաջանին հատվածի արբերում, որը ոչ մի ֆունկցիոնալ խնդիր չի առաջացնում և կոչիք և կոնֆլիկտ չի առաջացնում և հետազոտություն է ցույց են տվել, որ բուժես թե չբուժես, միևնույն է նույն տոկոսն է ռեցիդիվի արկա, այսինքն բուժես թե չբուժես, միևնույն է, որ ոտնաթաթիկը ուղվում է իր բնական դիրքն է ընդունում. Եվ հաջորդ պատճառը, որ արկա է ոսկրի, սրունքի կամ ազդրի, ներսային պտույտ, այսինքն վերևի և ներքևի հատվածը որոշակի անկյան տակ են գտնում, որ հետևանքով ներքևի հատվածը դեպի ներսանային։ Ու շատ հմուտ ճակերտավոր հարևաններ և որոշ մանկական բժիշկներ խորհուրդ են տալիս կոշիկները թարս հագցնել, չգիտեմ ով է փորձել կոշիկները թարս հագցնել, եթե ինչ-որ մեկը 10 րոպե նույնիսկ հագնի, նման առաջարկներ չի են։ Մյուս խնդիրը, այսպես կոչված բալերինայի արտանիշը, երբ երեխան սովորական իր բնական ձևով քայլում, մեկը սկսում է թաթիների վրա զսպանակաձև քայլել, դա ավելի շուտ ոչ թե դա հիվանդություն չի, դա կարելի ասել սովորություն է, չգիտեմ, վատ թե լավ, ավելով սովորություն է, ու մինչև 7-8 տարեկան սովորաբար դա անցնում։ Իհարկե նման այսպես կոչված ոտնաթաթի էկվինուս հանդիպում է որոշ հիվանդությունների ժամանակ, դա դեցեպեն է, միևնույն գոցելեն է, բնածին ծուղթարության կոմպոնենտներից մեկն է։ Ոտնաթաթերի վարուսային և վարուսային, սկոյն վերջույթների վարուսային և վարուսային դեֆորմացիաները, ընդհանրապես որ երեխան ծնվում է և մեր արգանդային զարգացման ընթացքում, երեխային ավելի հարմար է, որ ոգի լինեն, ունենան վարուս, այսինքն լինեն օրաձև, այդպես ավելի հեշտ է փոխվել արգանդում, և մինչև 2 տարեկան երեխաների մոտ վարուսը համարվում է ֆիզիոլոգիական, իսկ 2 տարեկանից հետո մինչև 10 տարեկան ինչ-որ պատճառով ոտնաթաթերը ծնվում վերջույթներ ունենում են վարուսային դեֆորմացիա, որը նույնպես ֆիզիոլոգիական և շատ դեպքերում որ ծնողին հարցնես, իսկ դուք ունեցել եք նման խնդիր, երբ որ եղել եք փոքր, շատ դեպքերում դիմա դրական պատասխան ավելի շուտ դա գենետիկ բնութագրում։ Եվ նորից հիշեցնեմ, որ նման նույն դեպքում, դրա դեպքում նույնպես մասաժներ, կոշիկներ, ինչ-որ հատուկ միջոցառումները ոչ էֆեկտիվ են և միայն տհաճություն են պատճառում երեխային։ Եվ մի շարք խնդիրներ հեշտ կարելի է լուծել ուղղակի որակով և ճիշտ ձևով կոշիկ ընտրելիս, կանոնները շատ հեշտ են ու հեշտ իջվող են, որն առաջինը, որ կոշիկը ցանկալի է, որ նույնիսկ մի քիչ մեծ լինի, փոքր կոշիկը միշտ առաջացնում է կոնֆլիկտ։ Կոշիկը ճիշտ կառուցվածքով, գործարանային ճիշտ կարած կոշիկը ունի բնական իր սուպինատորը և կրունկը լինում է կոշտ, սուպինատորը տալիս է թաթիկին բնական կամարը, իսկ ամուր կրունկը թույլ չի տալիս, որպեսի կրունկը փախվի դուրս առաջնավարուց, նույնիսկ արտահայտված հարթաթարթության դեպքում ճիշտ կոշիկը կարող բոլոր գանգատները անել։ Եվ երևույթ, երբ երեխաներին հարցնում կարող են ծիծաղ կոշիկներ,
աղջիկներին հասցնում ինչ-որ կադրերով կոշիկներ, որոնք որ մանկական ոգի համար մեր ասած շատ անհաջող են։ Եվ հիշեցնեմ, որ այս ստելկաները, ներդիները, հատուկ կոշիկները օրթոպեդիկ շատ տարաճ են երեխայի համար, ստիպում են իրեն զգալ հիվանդ և շատ անհաջող են և ոչ էֆեկտիվ։ Ընդհանրապես լավագույն բուժումը և լավագույն ֆիզկուլտուրան դա իր առօրյա ֆիզիկական ակտիվությունն է և ցանկալի է միշտ զերծ մնալ չհիմնավորված բուժումից, առողջ մարդուն բուժելը համ հիվանդի համար բավականին տհաճ է։ Եվ ինչպես սկսեցինք սկզբից, որ բնությունը և ժամանակը թույլ են տալիս խնդիրը լուծել անցավ, հուսալի և էֆեկտիվ։ Շնորհակալություն։ Հարցեր եթե չկան։ Ավելի շուտ ցավալի հոգնածության բնույթին կապաններ, որտեղ ընդհանուր բոլոր կապանները գերձգվում են, մկանները ավելի մեծ մակուսկայով են աշխատում։ Իսկ այդ դեպքում նպատակահարմար չի լինի այդ ներդիները մեծահասակի համար, ճիշտ է, ավելի հաճելի ճիշտ կոշիկ ընտրել, այն ոնց որ նկարագրեցի, որ սուպինատորն օրտային կոշիկները սովորաբար, հա, հիմնականը դա լիքոն բավարար։ Ընդհանրապես պետք է որոշել ցնկան ոգուն ցավը ինչից առաջացած։ Բացով կապումի հաստատացումը։ Մյուս հաշվում անգամից, արդյոք հաստատացումը չի կապ հանդիսանալ առաջին մատի հանդուսկալությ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  Շնորհակալություն։ Հաջորդ զրույցը պատրաստել է Հայկ Մանասյանը, երկրի բուժական կենտրոն գաստրոենտերոլոգ, ծույլ շնորհակալություն։ Այսօրվա իմ զրույցը փոքրինչ ավելի թեթև է, քան մինչ այս եղած զրույցներն ու պրեզենտացիաները։ Ուրեմն ուզում եմ խոսել թյուրըմբռնումների մասին, որոնք առկա են և շատ տարածված են ուժաձայնային հետազոտության, որովայնային ուժաձայնային հետազոտության պրակտիկայում, և կարծում եմ սա լավ տեղեկություն կլինի բոլորիս համար, որպեսզի տեղեկացված լինենք, իմանանք, թե այս կամ այն եզրակացությունը, որ լսում ենք, կամ նկարագրությունը, որ տալիս են, ինչքանով է կլինիկական նշանակալի, այսինքն կլինիկական առումով ինչքանով է հիվանդություն, բուժում, պահանջում, թե կարող է որպես նորմայի տարբերակ դիտվել։ Մի խոսքով, ես հիմա ներկայացնեմ, դուք ինքներդ կդատեք, ամենատարածված խնդիրներից մեկը երիկամներում ավազ։ Համոզված եմ, բոլորը տարնովազն մի 10 անգամ լսել են կյանքում, որ այսինչ հիվանդի մոտ կա երիկամներում ավազ։ Իսկ ոմանք է կարող են հենց իրենք հետազոտված լինել և այսպիսի եզրակացություն հնչած լինի։ Հնում, որ ասում, ասիքն մի 10-15 տարի առաջ ավելի տարածված էր, գնալով հետազոտությունների մեջ դուրս է գալիս այս նկարագրությունը, և հիմա ես ուզում եմ մի քանի խոսք խոսել երիկամներում ավազի մասին։ Ուրեմն, այստեղ սոնոգրաֆիկ երիկամն է, լյարդի պարեկխիման վերևում, երկու բառով ասեմ, այնից սև է, դա հեղոք է, այնից սպիտակ է, դա ինչ-որ ֆիբրոս կապսուլա է, ոսկով է կամ գազ, և այնինչ նիշանկյալ դիրք է գրավում, այս գորշ սանրակի վրա սեղը շկալ է ենք ասում, դա պարենխիմա է, ուրեմն սա երիկամն է,
տեսնում ենք պարենխիման, հաստությունը պարենխիման եւ մեջտեղում սինուսը։ Այս սինուսի մեջ, ասաց ինչ է, ինչ սպիտակ է, դա ուրեմն ֆիբրոզ կապսուլա, շարացական հյուսով գազ կամ քար, քարը իրենք այդպես սպիտակ արտահայտիչ երևում է։ Օրինակ, եթե տեսեք այս կետը, սպիտակ, կամ այս սպիտակ, ավելի արտահայտվում է, չէ՞, ընդհանուր սինուսի ֆոնի վրա։ Սա կարելի է ենթադրել, որ ավազահատիկ է, օրինակ, բայց սա իրականում նորմալ պարենխիմայի եւ նորմալ երիկամի պատկեր է, այստեղ ոչ մի պաթոլոգիա չկա։ Ընդհանրապես սինուս ասվածը ուզում եմ մի քիչ ավելի մասն, թեև դուք մասնագետ եք, մասնագիտական իբրև թե ուղղվածություն է սա, բայց սա կարծում եմ բոլորին է անհրաժեշտ մի փոքր իմանալ, նամանալ, որ ես ամեն դեպքի վրա մի կլինիկական դեպք այսպես կարծքը պատմեմ, և ավելի հասկանալի կլինի, թե ինչքանով է նշանակալի։ Նայեք, սինուսը իրենում պարունակում է մի հավաքող համակարգը, մեզի հավաքող համակարգը, բաժակները հավաքվում են ավազանի մեջ, դուրս է գալի բիզածրակում։ Ճարպաշետ, ճարպաբջջան, անոթային ստրուկտուրաներ, այսպես նկարելու ավելի լավ արտահայտված է, այս բոլորը իրար հետ սինուսում տալիս են որոշակի պատկեր։ Անոթի մեջը, օրինակ, սև է, անոթի պատը որոշ դեպքերում կարող է սպիտակ տալ, ճարպային լուսվածքի և հավաքող հողովակի սահմանը կարող է սպիտակ գծի ձևով տալ կամ հատված որոշակի այդպես լեվան։ Ինչու՞, որ տեսոնոգրաֆը միշտ մի միջավայրից ուտրաձայնային ալիքը մյուսը անցնելուց, այդպես սպիտակ գիծ կամ հատված կարող է տալ։ 80 շերտ էստեղ դնեմ իրար կողքի, ուտրաձայնային ալիքը 80 տարբեր միջավայրով անցնելուց, յուրաքանչյուրի սահմանին տալու է այսպես գիծ։ Դա ամեն ինչի նշանակում է, որ կարծր բան կա։ Ուղղակի այդպիսին է էֆեկտը, ուղղաձայնի հատկությունն է այդպիսին։ Եվ վերադառնալով նարքոր նկարին, տեսնում եք սա։ Ուրեմն սա անոթ է, սա մի պատ անոթի, սա երկրորդ պատ անոթի, եթե հետերից տեսանելի է, միգուցե ձեզ համար չլինի, բայց սա անոթի հաստությունն է, մի պատ, երկու պատ, անցնելով երկու տարբեր միջավայրերի միջով, տալիս է այդպիսի էֆեկտ։ Սա ամենևին քար չէ, ավազ չէ, ավազահատիկ չէ երիկամի սինուսում։ Տարբերակել ընդեղ մասնագիտական է, տարբերակել այսպես, եթե կա քար, դա ունի չապ, չապվում է և նկարագրվում, ավազ եթե գրվում է, դա արդեն քար չէ, դա արդեն ինչ-որ անորոշ, անհասկանալի։ Տարբերակում ենք դուք, որպես երբ որ գալիս է ձեզ պատասխան, ինքս այդպես եմ խորհուրդ տալիս, կա քար, անգամ ավազահատի, ապա չապվում է, նկարագրվում է տեղը, որտեղ։ Բացառիկ դեպքերում կարող է մի քանի հատ լինել և այդքանը կարևորություն չկտա հետազոտող, ասի միկրոլիտներ, այսինքն մինչև 3 մմ-անոց քարեր, բայց ամեն դեպքում միկրոլիտներ, իրենից քար է ներկայացնում և որոշակի տեղակայություն, եթե մասնագետին ասես կոնկրետացնում, նա կկոնկրետացնի։ Իսկ եթե ասում է ավազ, նա նաև ամբողջ սինուսը կարելի ասել ավազ է, չէ՞, նաև սպիտակ, բայց այս մեկն է այստեղ պաթոլոգիա, քար, տեսնում եք, նույն երիկամը, պարենխիմա և սինուսը սպիտակ, հիպերեխոգեն ենք ասում։ Այս քար է, ստվերով, որտեղ իսկ ճառագայթը հասնելով այստեղ այլևս կլանվում է կամ անդրադարձում և ճառագայթային ալիք չկա, որպեսզի թափանցվի, շարունակի տեսանելի դառնա, այս ստվեր է տալիս, իսկ այստեղ ոչ մի ստվեր, այս ամեն ինչ առանց ստվեր, այսինքն այստեղ ոչ մի քար ու ավազ չկա, թեև կարելի այս երիկամը նկարագրել, այդպես երևակայական, սինուսում պարունակում է ավազ, չկա այդպիսի բան, կա քար, որ ունի կոնկրետ չար, տվյալ դեպքում սա մոտավորապես 8 մմ 1 սանտիմանոց քար է, ասենք թե ստորին բաժակապում։ Այստեղ մի քիչ սինուսից դուրս է, կարող է լինել քար, չգիտեմ, առանձին նկար է վերցրած, կարող է լինել քար, կարող է լինել կալցինատ, կարող է լինել ուրիշ բարորակ գոյացություն, մասնագիտական չեմ ուզում այստեղ խորանալ, բայց այն կարող է լինել անոթի ինչ-որ կրակալ, մի խոսքով կրակալված զոնա, կրակալված պատ, մանրամասները այս պահում էական չեն, էականը այն է, որ ամբողջ սինուսը, տեսեք, հատիկներ է ներերվում, սա ամենևին էլ ավազ չէ, սա նորմալ կառուցվածք է։ Սրա համար եք ասում, ստվեր չկա, ստվերը գիտեք ոնց է, առանձին վերցած նկարի վրա եզրակացումները մի քիչ դժվար է, առանձին վերցած նկարի վրա կարող է այդ պահին, այդ կտրվածքով ստվերը արտահայտված չլինի, մի փոքր տեղաշարժես
Ես հեսա դրանք կհասնեմ, որ ուտաձայնային հետազոտությունը դա հրեալ ժամանակում դինամիկ կատարվող պրոցես է, դա պատկերն է, դա կամպյուտերային համակարգչային տոմոգրաֆիա չէ, որ նկար առանձին վերցնենք ու ելույթեն։ Ամեն նկար, նույնիսկ այստեղ կարելի է պես ստանալ նկար ստանալ, որ ասենք այս մի հատվածը ավելի է պես առանձնանալ որպես քար, այդպես կարելի է հնար բանաստել նկար ստանալ, բայց իհարկե նկար ստանալը դա ամենելի ուրիշ բան, ինքը պետք է շարժման մեջ դիտվի։ Այնպես որ այստեղ ես վերցել եմ օրինակը վերեմ, որ կարելի է կասկածելի օբյեկտ և սրա վրա վերլուծություն իրականացնել, իսկ այստեղ մնացածը առողջ սինուսը։ Ինչի համար եք տպում տալիս այդ նկարը։ Նկարը տպում տալիս են հատկապես այս պայմանականությունը հաշվի առնելով, այնպես չի, որ այդ նկարն է փաստն ապացույց։ Փաստ ապացույցը բժշկական փաստաթղթի տակ բժշկի ստորագրությունն է, որը ուժ է տալիս փաստի տվյալ նկարագրությանը։ Իսկ նկարը այս վերապահումը իմանալով հանդերձ ուղղակի ավելի պատկերավոր լինելու համար, մեկը մյուսից շատ արագ, օրինակ այն նկարը տրված լիներ, ես ամբողջ երկրում ման չեմ գա, թե ինչն է հարցական կամ թեկուս համոզած դրել է ենթադեկ քար կամ անգիոմիելիոմա։ Ես էլ ման չեմ գա, գիտեմ Բերլին Բերերով, հենց նկարի վրա միանգամից կտեսնեմ, չափով կիրսարեմ կամ մի խոսքով ավելի հեշտ է դառնում։ Լինում է դեպք, երբ որ քարը նկարել է իր կողմից եղել, քարը նկարելուց հետո մեկ այլ մասնակից ասել խնդրում եմ նկարը թող տա, ես իր նկարած քարը չեմ գտնում, թող տա եթե ինչին է ինքը քարը ասել։ Կրկնակ հետարություն չէ, մի գուցե ես սխալմամբ նկարել եմ քարը, մի գուցե չգիտեմ, բայց ամբողջ հարցը ո՞րն է այստեղ կարևորությունը, որ եթե նկար լինի, տվյալ մասնակիցը գիտի թե ինչն է ես տեսնում, ու միգուցե այստեղ ինքը ավելի թիրախային ման գա, կամ չգիտեմ, միգուցե քարը բացենք կցած լինի կամ հարը տարբերը, այդպես ավելի իրար հետ հաշկատել ավելի հեշտ է լինում, ավելի հանգիստ։ Բայց ոչ այնպես, որ նկարում կա, դա վերջին ինստանցիայի ճշմարտություն, դա ընդհանուր նկար է, իսկ ուտրաձայնային հետազոտությունը ինքը դինամիկ պրոցես է։ Այստեղ էլ սա էլ առողջ սինուսը առանձին երիկամն է չափվում, ուրեմն հիմա այսպես, ինձ մոտ եկել է պացիենտ, նկարագրված հետազոտված, որ այսպիսի խնդիրներ, որով այն է իմ ասովական և այլն, և երիկամներում ավազ, իր հիմնական պրոբլեմը այսպես ասած բուժեցինք, ավարտեցինք, աշխատանքի հիվանդ է, և հիվանդ անդրադարձավ, բայց բժի ջան, այնտեղ նաև ավազ կար, այդ ավազի համար ինչ անենք։ Ես ասում եմ, դե ավազի համար ինչ պիտի անենք, այնտեղ ավազը դա նկարագրական նման է ավազ, ես բացատրություն եմ տալիս, չէ բժի ջան, ինչ նման է, այնտեղ ավազ կա, ինք երիկաներով ավազ, հիմա պատկերացրեք ավազ, բրով ավազը լսնած մի տեղ, դուք ձեզ վարչեք, ձեզ ասեմ պատկզը, դե իմ ավազին է մի բան արեք, ինձ գրեք ուրոլի կանսուլտացիա, ինքը ապահովագրությունով հիվանդ է, ապահովագրական հիվանդի ինչքան ինքը այդպես կամավոր ցանկություն է հայտնում, պետք է հիմնավորում լինի, հակառակ դեպքում ծախսերը ինքը պետք է հոգա։ Ես էլ չեմ ուզում անհիմն հետազոտություն կամ կոնսուլտացիա նշանակեմ ուրոլոգին, և ամեն գնով, ամեն տարբերակով փորձում եմ բացնել, որ այդ ավազը այդ երիկամ խնդիր չի, առավելես, որ այդտեղ չկա ինքը, այդ ավազը չկա։ Մի խոսքով երկար տևեց, դացի ոչ մի կերպ չեմ կարողանում, ասի լավ, արի գնանք սոնոգրաֆիստի մոտ, ով որ հետազոտել է, թող ինքը քեզ բացատրի, որ դու հավատաս, որ ես ինքս ինչ ասում եմ, եթե այնպես չի, որ ծրում եմ, էլի դու խառատեմ անում, իրոք այդտեղ հետագա քայլերի կարիք չկա։ Գնում ենք սոնոգրաֆիստի մոտ, բարեցես, բարեցես, բժշկի են ասում, ես որ նկարագրել էի ավազ, ես բացատրեցի, որ ավազը դա ուղղակի երևույթ է, տեսքի ավելի նման, այնտեղ իրականում ավազ չկա, բուժման կարիք չկա, լրացուցիչ կոնսուլտացիայի կարիք չկա։ Վայ, ասեցի Հիվանդին, այդ ավազի հետևից ես ընկա, ես ամառը կգա, մի օր ոչ մի բան չես ուտում, հարավոտի դիտում միայն ձմերում, այդ դրինք մանրուկիտ խամում, ուրախացավ, ճարվիտ մացավ, ինձ անցավ, հանդիստովեց, բժշկուտ շատ շնորհակալ, որ վերջապես մեկը իրեն մարդավարի բացատրեց, որ մի օրվա ձմերուկի հարցավ, մի խոսքով այդպես անցավ գնաց։ Ես մի ուջուր օրինակով էլ ուզում ասեմ, ինչքան գլխացավանք կարող առաջացնի ես ոչ այնքան լիարժեք կորեկտ նկարագրությունը։ Հաջորդ այսպես շատ տարածված թյուրում բռնումը
քրոնիկական խոլեցիստի ուտրաձայնային պատկերի վրա հիմնվելով։ Այստեղ Լևա Բարդների արդեն տեսնում ենք անատոմիայի ատլասի գունավոր նկարից, այստեղ խուզդը պատկերն է, Լևա Բարդն է սև վեհուկ, այստեղ սև դռներակն է իր ճյուղերով, մի խոսքով լյարդի պարենխիման, դիաֆրագման, տեսեք ինչ սիրում է մեն դիաֆրագման, մի խոսքով Լևա Բարդը, ու պատը տեսնում ենք Լևա Բարդի սպիտակը, որոշ գրքերում գրած է Լևապարկի պատը լիքա լցված վիճակում պիտի չերևա ընդհանրապես։ Ու տենց է դիմա, երեք Լևապարկի պատը շատ բարդ կամ անգամ չի դիֆերենցում։ Նման պատկերի վրա երբեմն գրվում է կարծրացած, պատը կարծրացած, այսինքն չպիտի այսպես սպիտակ վառ լիներ, տեսեք ներքևում այսպես սպիտակ վառ չի, բայց այսքան թվով ուրեմն կարծրացել է։ Ամեն ինչ կարծրացած չի, նորմալ սովորագրաֆիկ պատկեր է։ Եվ ենթադրություն այս կարծրացածից, որ այստեղ կա քրոնիկական խոլեցիստիտ, եւ ենթադրություն, որ արդեն աջ ուրակողի ցավը ուրեմն խոլեցիստիտի հետևանքով։ Այն դեպքում, երբ դիտավորյալ այդպեսի նկար է մտել, որ քար չլինի մեջ։ Եթե քար չկա, դեպքերի 99%-ում չկա նաեւ բորբոքում, որովհետեւ կամ քարը պետք է առաջացնել բորբոքում, լևաքարը, կամ բորբոքումը ինքը փոխում է լեղոհատկությունները եւ բերում է քար առաջացման քրոնիկական բորբոքումը։ Եթե քար չկա, ինքը արդեն ինդիկատոր է, որ այստեղ քիչ, շատ քիչ հավանական է, որ կա քրոնիկական բորբոքում։ Իսկ պատկերացնենք նույն այս պատկերը կարող է քարի վրա։ Եթե ընդհանրապես հնարավոր չէ համոզել, որ այստեղ քրոնիկական բորբոքում գոնե այն ենթատեքստով, որ բուժում է պահանջում, երկարատև քրոնիկական պրոցեսին ադեկվատ բուժում պահանջող, հատկապես կամ պրեպարատներ, որոնք իբրև թե պանացեա է դեղորայքներ ֆիրմաների կողմից շատ գովեթվող, որ իբրև թե պանացեա է լեղապարկի խնդիրների համար, լեղապարկի համար պանացեա է իրադարձությունը եւ վերջ։ Եվ քրոնիկական խնդիրների, եւ սուր խնդիրների 90% դեպքերում լեղապարկը բուժվում է իրադարձությամբ։ Սա ես չեմ ասում, այսպիսին է ժամանակակից բժշկությունը։ Մի խոսքով, սրան հետարակվում են որպես քրոնիկական խոլեցիստիտ, դե ու սկսես պացիենտը կա գաստրոէնտերոլոգի մոտ, ասում է բուժի, լեղուղիների մասնագետը, խնդրում են ինձ բուժի։ Մանավանդ, որ կան որոշակի հատկապես դառնահամ բերանում, ընդհանրապես դառնահամը կապչունի լեղապարկի մեջ, միգուցե օրգանիզմ էլի հեղուկներ կան, որոնք դառնում, ես չգիտեմ, բայց դա ես չի նշանում, դառնահամը նշանում է, թե հոգը հայտնվել է բերանում։ Դառնահամը լեղապարկի հետ լեոգիների եւ լեոգու հետ ոչ մի կապ չունի։ Դեղնուկի մեջ 200 միլիոնով հիվանդների մոտ ոչ մի դառնահամ էլ դուք չեք հանդիպի։ Հազարից մեկը դառնահամից դանդաղի դեղնուկով հիվանդը, երբ որ ամբողջ օրգանիզմը լեոգու մեջ կներեք արտոս մեջ ճպճպում է, ոչ մի դառնահամ։ Բայց արի ու տես, որ ահա այս պատկերը վերանում դառնահամ ու գաստրոէնտերոլոգի մոտ, բուժեք լեղապարկը, կամ աշտուրակողի ցավ, որը կարող է 12 գումարն է ամոց, միջկողային նևրալգիա կարող է լինել, այնտեղ մի քանի ախտորոշումներ կամ կապված մի հարթամկանային խնդիրների հետ։ Տևական, ամիսները տևող է ցավերը կամ հաճախ գտնվող, կապում են սա հետ, որ այդպես չէ։ Նայեք ինչպիսի նկար է, նորմալ լեղապարկը, լպատը նայեք։ Այդ տեսանկյունից եթե վերցնենք, ստեղ արդեն վերից վար, այսպես կարծրացած, նույնիսկ հասկացած որոշչապով կրճատված պատը, համանման լեղապարկ, լեղաքարով, համանման լեղապարկ, անգամ սա ես ենթադրում եմ, որ մի լեղապարկն է տարբեր սրեզներում, տարբեր հատիկներում, բայց այստեղ խոսալ, որ այստեղ կա քրոնիկական բորբոքում, հնարավոր է գիտեք հիստոլոգիական այդտեղ լինի փոփոխված, հնարավոր է փոփոխված լինի, բայց դա քրոնիկական խոլեցիստիտ, որը բուժում է պահանջում եւալ դա այդ հարցը չէ։ Իսկ եթե անգամ այդ հարցը, ուրեմն պետք է վիրահատվի, որովհետեւ ուրիշ ձևի լեղապարկը չեմ բուժում։ Ես մի քիչ դուրս գամ թեմայից, բայց հարում եմ, լսած կնեք լեոգիների դիսկինեզիա, հատկապես դեր ֆիրմաները շատ են էլի գովազդում պրեպարատներ, որոնք լեոգիների Լեոնի դիսկինեզիան է վիրահատական բուժում։ Եթե հապարտվես, որ տվյալ հիվանդի մոտ կա լեոնիների դիսկինեզիա, այն լեղապարկ, լեղապարկը պիտի հեռացվի։ Օդի սֆինկտերի դիսկինեզիա պիտի սֆինկտերոտոմիա արվի, էնդոսկոպիկ ներսից հացվի։
Այսպես է դրանց բուժումը։ Եթե իրոք դա այդպես է, ապա ճիշտները այդպես հեշտ չի էլ, ինձ պետք է ֆերմենտներ բարձրանան եւ այլ եւ այլ ավտոշիշ դիտիաներ բավականին խիստ են։ Սոնոգրաֆիկ դիտիաներ չկան դրան ապացուցող։ Ուրեմն յուղացնում դեր ուտացնում, կրճատվելու ունակությունը լեղապար դիսկում, ասում ահա տես դիսկինեզիական ինչ-որ նորմաներ թվել, ոչ։ Հիմա ինչ որ ստատազայի կամ ամիլազայի բարձրացումը դիսկին տարի համար մասնավորապես, եվ եթե հայական բերվեց, հաստատվեց, ֆունկցիոնալ խանգարում, կցկողականության, լեովիների, լեղապարկի, օդի սինկտերի, ուրեմն պետք է լինի կամ սինկտերը հատուկ, կամ փոլցիս տեկտամի է։ Բայց այդպես չի, որ պետք է տա այս կամ այն սպազմոլիթիկը։ Անգամ եթե դա օգտակար է թվում առաջի հայացքից։ Այսպես։ Այս արդեն բորբոքված լեղապարկ է, իհարկե այստեղ սուր բորբոքում է նկարը, բայց էլի պատի հաստացում, բայց սա արդեն այդ ուծ է։ Այստեղ տեսնում ենք ազատ, այսինքն ազատ ոչ թե ազատ, այլ արդա լեղապարկային հեղուկ, լյարդի և երիկան միջև արդեն հեղուկը լցվել է բորբոքային և գնում է արդեն պերեքում, լյարդի և լեղապարկ, այսպես կսարում սա գնում է գանգրենային, գանգրենոս հոլիցիտի ավելի ճիշտ։ Այստեղ քարն է, կամ նսվածքը քարը միասին է, այստեղ խցանում է, այստեղ նսվածքը նաև կարելի նաև արտեֆակտ, բայց եթե ենթադրենք, որ սա արտեֆակտ չէ, իրական է, ապա նաև նսված քար, նսված և բորբոքված լեղապարկ։ Սա արդեն խնդիրն է, սա հիվանդ օրգան է, և համապատասխանաբար պետք է լուծվի իր բուժական ճանապարհով։ Մյուս խնդիրը դա քրոնիկական պանկրեատիտ։ Էլի, այստեղ ուղղակի նկարը, ուզում եմ ցույց տամ այն, ինչը համարվում է առողջ պանկրեաս, ինչը հենց կա առողջ պանկրեասը սոնոգրաֆիկ պատկերով։ Բայց որպեսզի ավելի ձեզ համար, ոչ մասնագետի համար, հասկանալի լինի ինչի մասին է խոսքը, եկեք վերցնենք արենցիկները, հա, այստեղ աորտան է նկարի վրա, այստեղ աորտան է, սա վերին մեզոտելիկա, արտերիա մեզոտելիկա սուպերիոր, վրա վիենալիս վենան է, այսա։ Եվ ամիշապես վիենալիս վենայի վրա, այստեղ տեսեք պանկրեասի գլխիկը, այսա է, տեսանելի է, պատկերավոր է, ամենադժվար վիզուալիզացող, հասկացող օրգանն է պանկրեասը, դրա համար այսքան երկար, մի խոսքով, ինչն է հետաքրքիր լյարդային լուսված, ինչն է հետաքրքիր ողի մարմին, տեսեք էխոգենությունը, ինքը հենց ավելի սևին մոտ հյուսվածք է, չէ պանկրեասը, նայեք սոնոգրաֆիկ, լյարդին հավասար իր էխոգենությամբ, ավելի սևին մոտ, այսպես դիտում է երիտասարդների մոտ, այսպես դիտում է նիհար մարդկանց մոտ, բայց անգամ նիհար մարդիկ տարիքի հետ գնալով պանկրեաս ավելի հիպերէխոգեն է դառնում, ավելի սպիտակ է դառնում, դա ֆիզիոլոգիական փոփոխություն է, դա նորմալ գերզ է, նորմալ, ինչպես կնճիռը մաշկային հիվանդություն չէ, այնպես և ընթացքում, ուրեմն, գերձի հիպերէխոգեն դառնալը, դա պանկրեասի հիվանդություն չէ, այնինչ։ Այստեղ նույն պանկրեասն է, նաև այստեղ էլի լիենալիսը, մի խոսքով աորտան ողի մարմին, պանկրեասն է, բայց տեսեք լյարդից ավելի հիպերեխոգեն, ավելի սպիտակ, այս պատկերի վրա գրվում է քրոնիկական պանկրեատիտ, ու է գրվում է գաստրոէնտերոլոգի մոտ բուժման։ Հատկապես առանձին մասնագետներ շատ են սիրում, քրոնիկական պանկրեատիտը լուրջ հիվանդություն է և ոչ այնքան տարածված, գոնե մեր ժողովրդի շրջանը, որտեղ ալկոհոլամոլությունը շատ ցածր մակարդակի վրա է, համատած այլ երկրներին։ Եվ քրոնիկական պանկրեատիտ ներ մոտ հազվադեպ է հանդիպում, իսկ ահա այս հիվանդները պերիպի գաստրալ ցավերով, դարձալ կարող է լինել ողնաշարի հետ կապված խնդիրներ, նաև թիկունքի ցավերով, որպես քրոնիկական պանկրեատիտ սկսում են ֆերմենտատիվ պրեպարատներ ստանալ, ամենատարբեր ֆերմենտատիվ պրեպարատներ, ու ծիծաղելի դոզաներով, իրական պանկրեատիտի բուժման ժամանակ իրավող դոզաներից, իրական քրոնիկական պանկրեատիտի ժամանակ, երբ որ սեկրետան ֆունկցիան կուտ, մոտավորապես 5-7 անգամ ավելի ցածր դոզաներով ֆերմենտատիվ պրեպարատ, ու իբրև թե դրանք օգնում են,
Թողնենք, որ ավելորդ ծախսը եղալ եղել համրը, դա կորեկտ աղտոլոշում չէ։ Եվ հիմնվելով պանքրեասի միայն էխոգենության վրա, հատկապես համասեր գերծում։ Քրոնիկան պանքրեացիտ հնարավոր չէ ասել ու առավել եղս, որ ես վիճակում չէ, սա քրոնիկան պանքրեացիտ չէ։ Նայեք, այստեղ արդեն ավելի էխոգենության մոտ է, սրան չեն ասի։ Համեմատական, այստեղ երիտասարդ պանկրեաս, այստեղ ավելի հասուն պանկրեաս տարիքով մարդու մոտ։ Էխոգենությունները տարբեր նման են, չէ՞ նա կասա լինալիս վենան է, վրա ինչ տեսնում եք մինչև հյարդը, պանկրեաս, վրա ինչ կա մինչև։ Նայեք, ինչ տարբեր էխոգեն, սա համարյա սև, սա համարյա սպիտակ, բայց երկուսն առողջ ջերմ են, այս սրան են ասում քրոնիկական պանկրեացից։ Եղավ, բայց ինքը եղավ քրոնիկական պանկրեացիտ չէ բնականաբար։ Այս տարիքում մեծ հասակ տարիքում պանկրեացիտ ոնց հապատկեր։ Հեսա ես ինչ է հետաքրքիր, մեկ է ես մի առիթա եղել, մի օր Սիսիանը աշխատել, հետազոտել, Սիսիանցիների մոտ շատ էր այսպես երիտասարդ պանկրեասի նման, անգամ գեր մարդկանց մոտ, տարիքով մարդկանց մոտ, այսպես երիտասարդ պանկրեասի նման։ Ու հետաքրքիր է, ճիշտ ասած չեմ կարող բացատրել ինչու, բայց շատ զարմանալի էր։ Եղավ, այսպեսի, ուղղակի սա, ուղղակի դիտարկում, որ պարտադիր չի, որ մեծահասակի մոտ այսպես լինի։ Մեծահասակի մոտ կարող է նաև լինել այսպես հիպոթեզ, դա արդեն հարցեր է առաջացնում, բայց երևով այն հանգամանքից, որ տվյալ տարածաշրջանը հաճախ հանդիպեց, բնականաբար դա որպես հիվանդություն չեն դիտարկում, այլ հիվանդակին երևույթներ չկան, հիմնականում այդ աշխատանքը ռուտին կերպով էր գնում, ցանկություն է հայտնում հիվանդի հետ ազատվելու, հիտազոտում ենք առանց հանգատը կամ այդ աստիճան որպես ցուցում ընդունելու, միայն հիվանդի ցանկությունը բավական է, որ իրեն հետազոտեին, և այդպիսի հետաքրքիր դիտարկում կար, այս քրոնիկական պանկրեացիտ է։ Այդ տեսնում եք, ես սպիտակները արդեն կրակալված, իհարկե այստեղ բավականին առաջ ընթացած զարգացած խորը պրոցես է, կալցինատներով անհամասեր բազմաթիվ սրացումներ ստացած, բազմաթիվ անգամ բորբոքած և սպիացած, բորբոքված և ապաքինված, այս ախոնիկական պանկրեացիտն է իսկական։ Թեև լավագույնս վիզուալիզացիայի համար օգտագործեք համակարգչային շերտագրություն և ոչ թե սոնոգրաֆիա։ Ամեն դեպքում սոնոգրաֆիան շատ կարևոր է պանկրեասը գնահատելու համար։ Բոլոր իրավիճակներում, ավելի լավ է, բոլոր իրավիճակներում, ավելի լավ է, ավելի լավ ո՞ն է, ընտրության մեթոդ է համակարգչային շերտագրությունը վիզուալիզացիայի համար։ Դե հիմա համրատեք, սրաներ են ասում քրոնիկական պանկրեացիտ, սրաներ են ասում քրոնիկական պանկրեացիտ, այստեղ տարբերություն կա, չէ՞ ասում, եվ որ սա համեմատում ենք իզոէխոգեն գերծի հետ, այդեղ թվում է, թե սա լուրջ փոփոխություն է, ահա ձեր հարցի պատասխանը։ Իսկ եթե ջահել Նիհարի մոտ է ծախ։ Մի րոպե, հեսա ասեմ, ես սա էլի պանկրեասը պոչի շրջանում, արմի շրջանում, ավելի շատ էլի փոփոխված, անհամասեր, դժվար դիֆերենցվող շրջակա հյուսվածքի, ցիպեր էխոգեն, երևի թե կալցինատներ են սրանք, ու անհամասեր պահեքին են, ասեք հարցը։ Իսկ եթե ջահել Նիհարի մոտ են ձախ նկարից լինի, հետ տվեք մի հատ։ Հավատ էր։ Այն ձախից լինի ջահելի ու Նիհարի մոտ։ Միանշանակ չէ, միանշանակ… Կատ է։ Ես դեպքում այդքան էլ չէ, որ կատ է։ Համեն այն դեպս ես էլի, եթե այլ բան նշաններ չկա, այլ նշաններ չկա, ավելի շատ նորմալ որպես ընդունը։ Հասկանամ ինչից ասխան է, եթե ինչ է ինչ է։ Ասեմ, որովհետև ուտրածայնային հետազոտության մեջ էխոգենությունը սպիտակ կամ սև դինել է, հիմնական ուղորդիչն է ձյարգնս դնելու համար, չէ, հուստասկը ճանաչում ենք էխոգենությունը հաշվի առնելով, բայց ֆիզիկական երևույթը, որը նստած է էխոգենություն տալու, որից ծնվում է էխոգենությունը, դա ոչ թե հյուսվածքի
խտությունն է, ինչպես ռենտգենի պարագայում, այլ շերտերը, որքան շերտեր կան այնտեղ։ Օրինակ ճարպային հեպատոզի ժամանակ ճարպակալվեց, մի նյութ ավելացավ ու մի քանի շերտեր ավելացնում ձայնի անցման ճանապարհին, ալիքի անցման ճանապարհին, դա տալիս է հիպերեկոգենություն։ Պարտադիր ուղղակի ֆիբրոզ, հասկանում եք, տեսեք, ասի գազները չէ առաջացնում, գազները սպիտակ, ունենակ ոսպորը կամ քարը չէ սպիտակ, գազները, պարտադիր ուղղակի ֆիբրոզ հյուսված, որ մենք այ պարտադիր է երիտասարդիմոք, որ սա լիներ անհամասեր, որ ես մտածեմ մի բան կա, բայց համասեր դեր ձեր, եւ եթե այլ նշաններ չլինի, միայն սրա վրա առողջ օրգանիզմ կդիագնոզեն որպես ուրեմն, այսպիսի կարծրատիպ կա, որ աղիները ուլտրաձայնի համար անտեսանելի են, աղիները հնարավոր չէ, սոնոգրաֆիկ հետազոտությանն է ենթարկել եւ այլն։ Այո, համամիտել այնքանը, որ ոչ ոք աղիները չի ուղեկցի սոնոգրաֆիկ հետազոտ աղիների մասին գաղափար կազմելու, աղիները հետազոտելու համար։ Բայց ինչու է այս հարցը բարձրացնում։ Լինում է դեպքեր, երբ որ նկարագրվում է սոնոգրաֆիկ հետազոտությամբ աղիք ու հետազոտ բժիշկը, արդեն բուժող բժիշկը, ովը ուղեկցել է, սկսում է թերահավատով են վերաբերվել այդ նկարագրությանը, դա էլ է լավ, բայց երբ որ արդեն այդ թերահավատությունը հասնում է ծայրահեղ աստիճանի, որ այկա նկարագրված կարագրված կարագրված, ուրայկա նկարագրված կարագրված լինում, ով է ուրայկ տեսել ու ինքը տենա։ Շատ սոնոգրաֆիստ է տեսել են, շատ դեպքեր կարող սոնոգրաֆիստ տեսել, բայց մտածի, որ ասի իրան դուրս չեն ընդունի, ճիշտ չեն հասկանա, կարող ուղղակի չգրանցի, բայց հանավոր ասի կարծեմ, միգուցե, երևի թե։ Այսպիսի ընդունված ստերեոտիպ կա։ Խոսքը գնում է մեծ ազատների պրակտիկայում, ասեմ, որ երեխաների պրակտիկայում աղիների հետազոտման համար այո ուղարկ է, աղիների հետազոտելու համար կարող են ուղեկցել, այնտեղ ավելի լավ է տեսանելի ավելի։ Սա աղիք է, սա մի պատ, սա մյուս պատ, սա լուսանցքը, նման է անատոմիական նկարների, այստեղ թավիկները, ծալքերը, այստեղ գլոդելում երևնում, անցնում երևնում, նման է չէ, սա հնարավոր չէ նկարելու, ինչի հնարավոր չէ նկարելու, դեզի որ տեսնում, այո, այս վերև ինչ տեսնում եք, մոտապես այսպիսին է դիտվում որովայնի աղիները, երբ որ նայում ես առողջ որովայնի կամ գոնե ոչ տեսանելի, ոչինչ չի երևում, բայց հենց աղիքը սկսեց երևալ, ուրեմն պաթոլոգիա կա այնտեղ։ Ժամանակին ինտերնետում այդպես մեծ բանավեճ ծավալվեց բժիշկների ու արդյունատների ուսանողների միջև, որ մի տեսահոլովակի վրա, որ սոնոգրաֆիստն ասում էր, մենք հետազոտեցինք հիվանդին, այդպես հորովակ է, YouTube-ում կա, հիմա չգիտեմ, մենք հետազոտեցինք հիվանդին և տեսանք արեքային անցանելիություն, ու այսպեսի կատակով ոնց թե սոնոգրաֆով հետազոտեցինք տեսանք արեքային, այս են տենում արեքային անցանելիություն ասելուց ու առանց պերիստացիկա, այս նկար է, դինամիկա եմ տեսնա մեջ չկա պերիստացիկա, ենթադրում ենք արեքային անցանելիության նման պատկեր, հիմա թե անցանելիությունը թե ոչ, լրացիչ հետազոտություն կա կամ բժիշկ արդեն կորոշի անհանգեզով ընթացքում, իսկ սա արեքային անցանելիություն կամ եթե սրա մեջ պերիստացիկա կա, ավելի նման է էնտերիտի, այդքան որ այնտեղ այդ լուծելով բաներում, բոլորի փորի մեջ, բոլորը չէ, այդ մեկնած փորի մեջ այսպիսի պատկեր է, բայց պերիստացիկայով, այս դեպքում անցանելիություն չէ, ենթադրում ենք, որ սա էնտերիտի պատկեր է, բայց հնարավոր է նայել, հնարավոր է տեսնել, ու ասելության պետք չի ծավալվել, այսի չէ ենք բերում։ Նայեք, արեքային անցանելիություն, ու այսպիսի պատկեր, այսի տեսանելի, չի տեսանելի է, բայց չէ, չէ, հետադրության ժամանակ մարդը փորացավ ու եկել, այսպիսի կան փսկումային համախտանշով եկել, այսպիսի բան ատեսնում, բայց չնկարագրել, բայց չասել, բանը ինչ դնի, եթե սա արքային անցանցան պատկերը, առանց պերիստացիկա է գրգնում, այս դեպքում ինքանը լարենցած, որ արդեն պերիստացիկա չէ լինի այստեղ, բայց այդ նկարի վրա հետաքրքրի բան կա, չեմ ասի, վերջում կասեմ, ուրեմն
Să asigurăm ne, urmăm, vorbesc sigmaic hasker, baz naic transrectal dancitov în stereotip naic. Baz nu naic partiere care au testat hastagiki, vaie chatvatsum ientalen, kokhis naic chat lav testan ge hastatsas gorzatama. Hachakhinume urmăm politneri jamaksi point politi jamana vaie. Nu e care este dinamica hastav. Nu e bere hastav, am avut dezvoltat, baz ni care au care testne. Ai este să faci lucrări necarate. Omi cu ce drăne simt de gena colonoscopie. Cam nicio lichie tăzut de ce. Hamul scăi de bătăi haide. Este cu morutski masă mea coste de no. Este să hastați spate of tarătăt. Dite că obiectii criteriile de șapte kitche. Nasem cu stui că ai kitch hastut un inch cam pe care vini normal. Că stuva tare că haste tu la tare că bara cum ne vede. Baiți cam voroșaki de șane. Vorom coste nu e tăzut un capțun un vor. Este այս ինչի նման, այն ինչի նման կարելի է նկարագրել։ Բուժող բժիշկը թողեքը որոշի արդը, հետագա քայլերը ոնց կան։ Բայց ոչ այդպես, ավելը դնում ենք միկող, դա մենք չենք հետազոտում, ու եթե մենք փորացավով եկավ, նայեցին երիկամներ ենթաստավ, ինչ որ բայոխիմատոզ օրգանը կամ այն խորոչավոր օրգանը, որ հեղուկով լցված, ասենք, միզապատ կամ լեղապա։ Չէ, կարելի է նաև մնացածը, եթե կարդանդի ներկայացնել, ու օրինակ մենք մեզ մոտ մեր հիմնացում այդպես էլ աշխատում ենք նորմալ երևույթ է։ Համենայնպես, բայց քիչ չէ դեպքերը, երբ որ կարող է ոնց թե ավետիվաս կարող է երևա եւ այլ։ Այստեղ գիտեք ինչ պատկեր է։ Ինվագինացիա։ Սա մի աղիքը, սա ներսի եղած աղիքը։ Սա ինվագինացիա։ Ես եւ սովորելու ժամանակ եւ հետագայում աշխատանքի ժամանակ երկու-երեք անգամ այսպիսի դեպքերի ականատեսի եղել է։ Առաջ անգամ շատ էի զարմացել, ոնց կարող ես նորմալիստը տեսնի ասի ինվագինացիա, ավելին օգոլիս ցույց տվեց մեր հիվանդանոցից նարալածի կնա, օգոլիս ցույց տվեց այդ պոլիպը, ինքը ինտեղ ցույց տվեց նաև պոլիպը, որ ասմա պոլիպը, ու նդվարում ես համերը չեմ հավատում իմ տեսած, ինչ-որ շատ աղոտ բան ա երևում, ասում եմ դա արդեն շատ է, ավելի ինվագինացիան հասկացան, բայց որ լավ պոլիպ համետ, դա շատ է բան։ Կատը հետազոտությունը արվեց, երկու տեղ պոլիպը հայտնաբերվեց, այդպիսի էլի համանման է, կոնտրաստավորումով, երկու տեղ այդպիսի բան հայտնաբերվեց, վիրահատության ժամանակ այդպես էլ հաստացվեց, համենպես սոնոգրաֆը մի ինվագինացիա պոլիպով, մի պոլիպը, սոնոգրաֆը տեսել էր, եւ ինձ համար առաջին շատ զարմանալի էր, ոնց հնարավոր է, բայց հնարավոր է այդպիսի բան, ու այդպիսի նկարագրությունը պետք չի արհամարել, հազվադեպ, բայց պետք չի արհամարել։ Կարևոր եմ համարում այս հարցին էլ առաջանալ, ասիդի թեոգի քանակը։ Օբյեկտիվ կրիտերիաներ չկան ասիդի թեոգի քանակը որոշելու համար։ Դրանք հիմնականում արվում են աշկաչափով, հիմնականում արվում են մոտ մեծ շատ մեծ մոտավորությամբ եւ այն բանաձևերով, ինչով որ աշխին օրինակ միզապարտում ունեցի քանակը։ Այստեղ մի քիչ ավելի հստակ կրիտերիաներ կան միզապարտի համար, բայց ենթադրում եմ, որ ասենք, այսքան կուտակված է, ենթադրենք մեզ միզապարտում, մոտավորապես հաշվում են, ասում են ասիդի թեոգի քանակը։ Սա ինչի համար եմ ասում։ Այնպես որ դինամիկայում որոշել ասիդի թեոգի քանակը պակասել է, թե չէ, կարելի անել, եթե շատ քիչ է թեոգը, հիմա էլ անհետացել է, կամ ասենք 5 լիտր է դարել 2 լիտր, բայց 5-ից 4 է դարել, դա հնարավոր չէ որոշել, դա օբյեկտիվ չի, մաքուր սուբյեկտիվ բան է ստացվում։ Սա ինչի համար եմ ասում, բանավեճել է ստացվում, միտեղ հետազոտվել է այսքան լիտր, միտեղ հետազոտվում է ասում են այսքան լիտր։ Ոնց թե ու լուրջ բանավեճել, ու շատ լուրջ մասնագետներ արդեն սկսում են վիճաբանել, ձեր սոնոգրաֆիստը սենց չի, մյուս ասես, մեր սոնոգրաֆիստի վրա ես չեմ կասկածում, նա որ ասում է այսքան լիտր, անկախ ինչպիսի պատրաստվածություն և պրոֆեսիոնալիզմի շնորհակալություն ունի, սա սուբյեկտիվ կրիտերիա է, և պետք չի լուրջ ընդունել, թե այսքան լիտր կամ այնքան լիտր, դա մեծ մոտավորությամբ։ Կամ կարող է վինաբուժն ու գինեկոլոգը բանավիճել, ասում է 200 մլլիլիտր ազատ հեղուկ, նա ասում է, չէ, 150 կամ 100 մլլիլիտր է, մի խոսքով բանավիճել են առումով, որ ասում է հնարավոր բորբոքային, թե ալին է, այսպես, ու կարող են հիմք ընդունել սոնոգրաֆիստի ասած թիվը, դե իրանք որպես բժիշկ ուստամ են իրենց կոլեգայի ասացին, բայց ես ուզում եմ ասել, որ այդ կոլեգան, որ դա ասում է, մեծ մոտավորությամբ ու շատ մեծ աչքաչափով է դա ասում։ Եղա, դրա համար դա որպես շատ սուբյեկտիվ կրիտեր, որ կա հեղուկ, դա միանշանակ է, բայց ինչքան է այդ հեղուկը, դա շատ վերապահումով մոտեցի։ Հասկացա, դա
Այստեղ նկարներն են։ Գարֆի եւ Երիկամի, Մորիսոնի դեպանիկ ենք ասում, հարանքում լցված հեղոկը, կրիտերիաներ կան ես, եթե կոնքից է հեղոկը գալիս ու հայտնվել է Մորիսոնի դեպանիկում, դա մոտավորապես ասենք կես լիտր կամ 300-800 միլիլիտր, այսպես տարբեր, նշանակում է այսքան միլիլիտր հեղոկ է արդեն որովայնը, բայց կապված է որովայնի չափերից, կան այսպես փուճուր փորելով աղջիկներ, ու այսպես մեծ փորելով մարդիկ, չէ՞։ Դա կարող է որովայն չափերից, այ որից է սկսել հայտնվել Մորիսոնի գրպանիկում, դա է շատ սուբյեկտիվ է։ Սևը հեղուկն է։ Այստեղ էի հարցածս պատերով լեղապար, բայց սա արդեն կանգային այլությանին է։ Կանգային է։ Աստիկ։ Ճարպունային ծոցում հեղոկը Պանկրեասը մեր։ Նայք ես տեղ ինչ սխրոնիկրան Պանկրեատիկ, անելերի։ Եվ վերջի շատ տարածված կարծիքը որ կա, ուղղակի առաջվում է լիոնտրածայինի, դրա համար ուզում սրամասին մի թեթև անդրադառնալ սովորել տեսնելով։ Նկարը ծանոթ, հա՞։ Հա։ Դե եկալիս մենք տեսնելով սովորում ենք, անատոմիայի ատլասի հեղինակն է, մենք տեսնելով սովորում ենք, բայց սոնոգրաֆիայի հետ կապված այսպիսի բան կա, գնում են սովորելով այսինչի կամ այնինչի մոտ, բնականաբար հիմնականում լինում է լավ մասնագետներ ու մոտ, որ գնում են սովորելով, բայց սոնոգրաֆիկ հետադրությունը դա կոմպյուտերային տոմոգրաֆիա չի, որ նկարները ինչ-որ մեկը ստանա, դու ես նստես այդ նկարները վերլուծես, նկարները պետք է սեփական ձեռքով ստանան։ Պատկերը, օրգանը հայտնաբերել առանձին դետալներ վիզուալիզացնել և վերլուծության ենթարկել, պետք է անի ձեռքը։ Ես հիմնականում սա համապատասխանում եմ երեշտական գործիք նվագելու հետ, կարող ես ամիսներով լսել Պագանինի ոնց էր նվագում, բայց դու դրանից չէ դառնում ջութակահար, մի գրամ անգամ դու ջութակահար չես, ինքնուրույն աշխատանքի անելին մասին խոսքներ չի կարող։ Դրա համար կարծում եմ, որ այս տեղետիպի մասին է պետք է բարձրաձայնել, որպես խնդիր առաջկաշել ու տալ որպես այսպես լուծում։ Սոնոգրաֆիկ սովորում են այնտեղ, որտեղ ձեռքը վերցնում է դաչի կողմ, նայում է հիվանդ։ Եթե հիվանդ չի նայում, ու կողմ ուզում են կամ ու ինչքան ուզում են նայել, կարծում եմ դրանից մեծ բաներ չեն սովորում։ Եվ սա մի քիչ սուր հարց է, ես այսպես թեթև միայն անցա, եթե ձեր շրջանում չկան ռադիոլոգներ կամ ռադիոլոգիայի արդյունատներ, միգուցե ձեր համար շատ է, շատ սուր հարց է սա, ամենակարևոր հարցերից է։ Բախտի բերմամբ ես սովորել եմ Թամար Ավահանովնայի մոտ, հանրապետական հիվանդանոց, ինքը իր յուրաքանչյուր հիվանդի նայում են երկու հոգի, ինքը և իր կուրսանտը, յուրաքանչյուր հիվանդի նայում են երկու հոգի, ինքը ու իր կուրսանտը, ինքը չէր ասոսում ոչ ապարատը, ոչ դաչիկ տեղատած երեխայի ձեռքը չտար կուրսանտի, ոչ ասում էր հիվանդը կթողնի կամ չի թողնի, համաձայն կմի կամ չի, հատուկ են բացառություններով այսպես սովորացնել, էլի այդպիսի մասնագետներ կան մեր քաղաքում, մեր հանրապետությունում, փակ ու պատիվ իրենց, բայց միակ դա երաշխական գործիքի նման միակ սովորելու ձևը սա է։ Նաև ես առիթ ունեցա լինել Թիֆլիսում եմ տեղի արդյունատների հետ ռադիոլոգիայի ծանոթացան, նույն խնդիրը իրենց մոտ կար, չգիտեմ բարելավումներ են եղել, ես են եղել, բայց ռադիոլոգիան ավարտած արդյունատրը շատ ավելի թանկ է քան մեզ մոտ, ամբողջ է 6 ամիս սոնոգրաֆիա ընթացքում դաչիկ ձեռքը չէր բռնում, դա մի հոգի չէր, այդպես կուրսերով 6 ամիսը գնում են, երկու հիվանդ կարող են այն ամբողջ 6 ամսվա ընթացքում, կուրսը 6 ամիսը, սա շատ սուր հարց է և կարծում եմ պետք է բարձրացվի ու հատկապես յոկուտ է տերեխեքի, որ այսօր կանգնած ընդեղ սովորում են, մինչև տերեխեն չարեց, շատ, օրը մի 5 հոգի հա կոնի, 2 հոգի օրը հա, 6 ամսվա ընթացքում, մի հոգի օրը, եթե նայի օրը մի հոգի, նա դառնա մասնագետ, որտեղ դա 50%-ով իմ կարծիքով աչքը տեսածը վերլուծելն է, 50%-ը ձեռքը պետք է բացի այդ օրգանը։ Ամենալավ սոնոգրաֆիստները, ովքեր այսօր անունն են քաղաքում, իրանք շատ լավ մասնագետ, իրանց մեծություններից ամենամեծը դա ստանալն է այդ օրգանը, որոնք կարող են քննել այդ օրգանը, այն բուճուր 5 մմ-ից քարը, որը վիզատորանի միջին երրորդական ոչ մի ձև չի լինում
բացահայտել։ Երեք մասնագետի մոտ մանը գալի հիվանդը, մինտեղից մյուստը, ու ինքը դնում ու բացահայտում, բոլորն էլ էտիկը տեսնեն, դե դնենք չափը 3 մմ մի զածրան մեջ, բոլորը դա կարող են անել։ Մինիմալ դիտելիքներով սևը, հեղոքը, սպիտակը, պատկա։ Բայց այդ մասնագետները հենց դրանով են մեծ անուն վաստակում, որտեղ իրանք քննում են այդ օրգան, կարող են բացահայտել։ Սա էլ ամենակարևորը, որ կուզենայի սոնոգրաֆի հետ կապված ասել։ Վերջո։ Հարցը չկա, հա։ Նորմային համապատասխանող, ձախ բոլորքի գերաճող, այսինքն
հիպերտոնիա միլանը արել էր արդեն։ Եվ սոնոգրաֆիկ է, որով այն է խորոցյում, ու ձեհը պարտքել է դիշուշ ճարպային հեպատոս, զնում անպահին, ինչ-որ այլ ակնավոր ախտադանական տեղաշարժեր, ու դամ ունես անհայտոն, չեին հայտնապել բելում։ Եվ սա արյան ընդհանուր քննությունն է, հեմոլոգինը բարձր, որտեղ ծխող էր 183 քրոնիկ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությամբ, սա արյան պատկերն էր, սա բիոքիմիական հետազոտությունը, արյան պատկերը մեապետայինք է, նայինք է, հարկենայինք։ Բաղ չի էլի, նորմալ դայկական ձլամարդ են։ Այլ ասպել միակ նորից էլի, բազոքիս էլի, այլ լեկոցիտոս էլ ես եմ տենում են այլ։ Նորմալ էլի, հա, 18,000 ինչ լեկոցիտոս, հոբոլոգի համ 18,000 լեկոցիտոս չունեն։ Ինչով? Թոքերի քրոնիկ օբստրուկտիվ համախտանիշով իրանգը։ Ոչ չունեն, ոչ մի ամեն դեպքում բարակավան նայել է հիտանում։ Բարակավան իսկով ուտիք։ Ինտեղ կարող ենք որ ինտեքց այդ անում։ Ենչ է, Հոյանը դա հետրոցիտներին նսման առակությանում։ Այդ ակարկով որտե երին առակացությանում հիվանդեր դրական ենք ավեց իվանդի մոտ, եվ որ վրուսները հետազոքրեցին, մեր համ դրական իշտան մերելից հասում գրել, հաշպես անտիգեն է կավ դրական իվանդի մոտ, որ կապակության բարակաբան նայց, դել էր դրական, ինքը զրական համաձայն չեն ես կարտիք իմ համար մի քիչ անհնարավոր է։ Բիոխիմիա մեծ հիմնականում հեպատիտպեն հետաքրքրումա ցիտոզի ստրատեգիի ինչ տեսակի անեսթետիկ օգտագործենք ընդհանուր ազգացման ժամանակ ընդհանուրը վեր իրա հեպատիտպեն չեն բուժել հաստատ, բայց ամեն դեպքում այս կարծիքետ այս ամեն համաձայն չէ, որտեղ գոնե վարակաբանը երևի մի քանի կրկնակ հետազոտություն է ձեր կնշանակել, հասկանալ սա հակակտիվացելություն է, թե վիրուսակտիվություն է, թե ինչ այն ինչ ժամկետներ է կամ վիրուսային տարբերության մասին չեմ խոսում։ Սրտաբան էլ իհարկե նայեց հիվանդին, հետևյալը նուզակիրակային գերճնշումը ախտորոշվեց սրտիշենի հիվանդություն, սրտամկան ինֆիլացիան ֆակ, թե ինֆիլացիան կարգուստերով, սրտային անբավարարություն, ինչ-որ անբավարության աստիճաններ դրված, և խորհուրդ է տրվել այս վերահանջորդները ենակ կոնկոր, ամեն դեպքում 22-ին հիվանդը հոսպիտալացվեց, մոտ մի 7 օր կոմպենսացվել է, հա, բուժումները ստացել են, մինչև պատրաստվեն ընդհանուր ազգացման, սպիրոգրաֆիա է ստենց ակնալով ոչ մի բան չկար, բայց չեմ կարող ասել, խողո ձյակնզը կար, ինքը անամեզումնեշում էր, ախորխարկազմություն, առավորդան ժամերին կամ հոգատարությամբ չեր սատարվել հետազոտությունը, կամ էլ չի դա։ Նյարդաբանը ևս նայեց հիվանդին և արդյունքում ասես դե դինամիկը սկողություն, ոչ մի բան չկա, մի փոքրքիր շտունքային ծալքներ հավտված հիվանդի մոտ, մի քանի կոգնիտիվ ֆունկցիաների են խանգարված, բայց նենց ակնավոր օջախային ախտանիշներ չկար։ Եվ վերջապես անեսթեզիոլոգի հիվանդին նայեց, Ամերիկայի համաշխարհային անեսթեզիոլոգների ասոցիացիայով կա այսպիսի մի դասակարգում, ասենք մեր կոչում, միշտ անեստիրողները իրան հետ խոսալու, դասնեն ասայով ինչքան է մեկ այդ, ուսա 3-ա, 3-ա, 2-ա, այդ ոնցոր կոդեր են մեր, որով հասկանում են շտապ վիրահատություններ, ինչ տանրության աշկաններ, ինչ բարդություններ կարգնենակ, ասեն, որ ասա 3-ը ինքը բավականին բարդ, այսինքն բացի վիրաբուժական պաթոլոգիան, հիվանդը ունի սոմատիկ խնդիրներ, որոնք ծառացնում են հիվանդի վիճակը, եւ այդ սոմատիկ խնդիրներում կան արդեն օրգան համակարգերում օգտվում են։ Բացի չէ, միայն ճարպակալումը չէ, սրտային անբավարարությունը, սրտերած ընտանոկան ինֆարկտ, թե գրած կենտրոնակային արտային համակարգի ախտահարումները, հա, ավելորդ քաշը այդ հասակի հետ կապված, որ ինքը անեսթեզիոլոգիայի տեսանկյունից բավականին լուրջ խնդիր է,
կարճիզը ընդհանցից բաները։ Եվ մամապարտին դա ինտուբացիայի հավանականությունը, ձայնաճեղքի տեսանելիությունը վերամի խորոջի գնահատելը, երրորդաշին այսինքն գնահատվել էր կանխատեսվող ինտուբացիան բավականին ծանր և դժվար է լինելու։ Եվ նախատեսվում է վիրատություն անցկացվել ընդհանուր ազգայական վաղ վիրատական շրջանը վարելով ինտենսիվ թերապիա բաժանում։ Ասենք այս ուղղությունը, որ հիվանդին պետք է բերեր վերակենդանացման բաժանում։ Դե վերակենդանացման բաժանումը միշտ պայքարում անեսթեզիոլոգի, դա դիասնով մի քիչ երկար մնացեք ձեր հիվանդի կողքը, նորմալ արթնացեք, ուղղակի պալատի չեք բերում ձեր հիվանդների մեր մոտ ավելով դիմանեք։ Ունենում դա մշտական միշտ կա այդ խոսակցությունը, բայց բնականաբար պլանավորվել է պետք է դա։ Վիրահատությունը ինչ կատարվեց, հա ճողված և ռադիկալ վիրահատություն մեծ ճախտոնը մասնահատվել էր, որը ճողվածքը պատում էր գտնում, որտեղ կպած էր, հա, այդ ճողվածքի պատի հետ, առաջնային պատի կոմբինացված պլաստիկա և ցանց էին դրել այնտեղ, ճողվածքը սիրուն վերականգնել էին, այս հիվանդներին իրոք արթնացման փուլում մենք ունենում ենք խնդիրներ, խնդիրը ինչի հետ կապված, այս որ որովայնի առաջնային պատի պլաստիկայի արվում, որովայնը ձգվում է, շնչատան շնչառության ժամանակ էքսկուրսիան սահմանափակվում, հիվանդին էքստուբացիա անելուց, ապարատից անջատելուց խնդիրներ են ունենում, որտեղ ծավալները չի կարողանում դեռ ճիշտ կոմունիկացնի, հա։ Ամսի 28-ին առողջության ժամը 10-ին վիրահատությունը կատարվեց, վիրահատությունը տևեց 2.5 ժամ, այսինքն մոտ 10-20 վերջացրեցին։ Դասական ներերակային ազգայացում էր կատարվել, մի փոքր հաշվի առնելով ճարպակալում և սոմատիկ խնդիրները, դեղորայքի խմբերն էին այլ ընտրվել, դիտը ուզում եք ասեմ, հա, բենզոդիազեպին օփիատային անալգետիկ ցավոտման համար կարճատև ազդեցության մի օրալաքսան, որպեսզի ինտուբացիան կատարվի հետո երկարատև ազդեցության մի օրալաքսան գումարային դեղաչափերն եմ ես գրել, հա, հետո նույն պրոպաֆոլ դեղամիջոցներ, ցնդող անեսթետիկը այս քաշի համար ինքը մինիմալ դեղաչափեր է, որտեղ ցնդող անեսթետիկը ինքը հակում ունի ճարպային ուսվածքում կուտակվելու, այս կարգի հիվաններին ավելի լավ ներերակային լեվելով աշխատել, քան ցնդող անեսթետիկները, որովհետև ազգացման փուլում խնդիրներ կարող են ունենալ, և ազգացման ժամանակ բավականին հանգիստ էր հիվանդը, զարկերական ճնշումը նորմալ, սրտի կրծքումների հաճախություն նորմալ, ձեզ ապտուրացա չեր եղել, երկու սուկերտի դեռ ներերակային ինֆյուզիային ալի, մեկ ու կերտի դեռ դուզեսն էր եղել։ Վերջում, ոնցում հելվոր ամենիչ նորմալ է հիվանդի հետ, բայց հիվանդին տեղափոխեցին, ինտենսիվ տեղափոխվեց, հիվանդի ինտենսիվ թերապիա բաժանում, 12-45, արդեն օպերացիոն դերերին ինտուբացված վիճակում։ Այսինքն, վիրահատարան ինտուբացիա չէր արվել, անձգայացումը շարունակվելով, սեդացիան շարունակվելով, վերվեցի անիմացիան, միացվեց թոկերի հայկական շնչառության ծախսի, սա մեր պարագայում, սա մեր առաջին համաձայնական դիմիկայի տեսի թերապիայի բլոկն է, և մեր բժիշկներն են հետաբերությունից հետո ծանր։ Բերվեց միացվեց թոքերի հայկական շնչառության սարքին, ամեն ինչ նորմալ է և ուժում նշանակվեց հիվանդին, ինֆուզիոն թերապիա, հակաբակտերիալ թերապիա, ցավազրկում գաստրոպրոտեկցիա, հակամակարդիչներից կանխարգելիչ դեղաչափով 0.3 ֆրակցի պարի, իդեպ 0.3 ֆրակցի պարի նշանակվեց, բայց դեռևս չէր արվել, որովհետև ասենք 12 ժամ հետո ինք ասենք ընդունվեց առավոտ 12-ին, սպասնում 12 ժամը կլրանը վիրատությունից հետո, արդեն առաջին դեղաչափ 0.3 ֆրակցի պարին անմիջա, դե թե ընդունվելուց արվի էլի տենց ոչ մի խնդիր չկա։ Եվ հակահիպերտենզիվներ իր ունեցած զարկերակային ջերջնշումը կարգավորելու համար։ Ժամ ու կես հետո ցավել մեր հաճախաշնչություն սկսվեց հիվանդի մոտ, տախիկարդը սկսվեց, ցավազրկեցինք օպիատով իհարկե ներերակային, մոտ ժամ ու կես հետո նորից էր ինչ-որ անհանգիստ վիճակ էր հիվանդի մոտ, տախիկարդյան ավելացավ, ապարատի հետ դեսինխրոնիզացումը, հիվանդը դեռ արթնանալ է հիվանդների բավականին անդու վրա։ Դեսինխրոնիզացիան են ապարատի հետ, ինտուբացիոն փողի հետ չեն հարմարվում, բայց միևնույն ժամանակ չեն կարող ինքնուրույն լավ շնչեն, պետք է նորմալ պատրաստել հիվանդին, որը ինտուբացիոն ամեն դեպքում նորից ցավազրկեցին, որոշեցին մի փոքր սեդացիաներ այդ ամենի չհանգստացնեն, տեսնենք ինչա լինում, լավ։ Եվ 16-30 րոպեին հիվանդում ենք ինչ-որ ընդհանուր վիճակը անհասկանալի կտրուկ վատացավ։ Բավականին լուրջ վատացավ, այնպես որ կյանքին վտանգ էր գրեթե սպանում, ինչ տեղ ունեցավ, զարկերակային ճնշումը անմիջապես իջավ, դարձավ 560 մմ սնդիկիսում, սկսվեց տախիկարդիա, տախիկարդիան էքստրասիստոլիկ տախիարիթմիաներ էր, տրիգեմինիաների ձևով,
հաճախ հաշինչություն, այսինքն հիվանդը ինձ բացված ապարատային շինչառությամբ, ապարատում մինիմալ շենքը դերածավոր 12 հատի շինչինքը 40 հատ շնչում է, հա, կրտնատորություն և դեսատորացիան, որ ամենակարևորն է, սատորացիան չէ 72-ից 80. Դե առաջինը մտածում ենք, որ, հա, ես արդ խոսեմ դրանց մասին, առաջին մտածում եմ, եթե լավ չենք ծավազրկել, լավ չենք սեդացիայի, բայց քանի որ հիվանդին ծավազրկել ենք, սեդացիայի ենք արել, դա առանձին դուրս է տալ, որ կարող է հիվանդը ցավից այսպիսի ճակատագրական բաներ չի լինում, կարա ճնշում բարձրանալ, բայց ճնշումը չի կարելի չինել։ Եվ հավանական պատճառները, որ մտածեցինք, դա առաջին սրտամկանի սուինֆարկտն է, որը կարող լինել այս հիվանդի մոտ թոքային զարկերակացող մի տրոմբոէմբոլիան, որը կարող է լինել այս հիվանդի մոտ պնևմոթորակսն է, որը կարող է լինել հիվանդի մոտ դառը բարու տղամա լինել թոքերի հած ավալի հետ կապված, հազալու հետ կապված, թոքային նսված կվնասի ու առաջինա պնևմոթորակս։ Եվ դողո է այն շրջանում ծուխանդերում եվս կարող է լինել, ինչի կարող է լինել, որտեղ հիվանդի սեդացիայի պայմաններում է ծավազրկման պայմաններում են արդավանական ստատուսը բավականին դժվար է քնած հիվանդի մոտ գնահատել։ Դեֆիցիտ ունի կամ ինչքանով ատեկատ կամ ոչ։ Կարա լինի, կենտրոնական նյարդային համակարգի գործնելության վատացման կամ ընկճման հետ կապված շնչական ֆունկցիան եւս խանգարվում է։ Բայց ապարատի տակ համաձայն ունենք այդ արդիքներ, քանի որ դահլիճում բոլորը բժիշկներ են։ Թոքային զարկերակացողը, ինչպես թոքային զարկերակացողունի տրոմբոէմբոլիան ասվեց հա պատճառներից, ինչ պետք է արվել թոքային զարկերակացողունի տրոմբոէմբոլիան շփվել ընկերներն են և լավագույն ուժիշներն են, մենք մենք կոնսիլիում ենք, անպայման մտածեցի, որ իրենք ես, որ ես հասնեմ մտել իրենք կարծիքներն են արտահայտելու։ Երևի ամենահավանական պատճառների մասին արդեն խոսեցինք, չէ, ինչ էր կանալ լինել։ Եկա սրտաբան, եկա գյարեք, նու մինչև սրտաբանի բան չդեկագին արել էինք, ասեցինք մի հատ եկեք, եղող պետք է մի սրտը հասկանանք, ինչ է աճի ծանրաբեռնվածություն կա, որտեղ տեղա ենք մտածում, որ ենք անջեցինք, որպեսզի անենք այդ մեջքի, որ թողել ենք այդ ամեն ինչը անենք, և սրտաբանը կա, սրտաբանի եզրակացությունը հետաքրքրի գրեց, այսքան ասեց, այսքանը կանենք նորից, ուրեմն էկագի դինամիկա, ինչ ասեց էկագի դինամիկա, այսպես ասեմ, որովհետև էկագիով ոչ մի բան չկա, միայն հաճախասրտություններ, էխոսրտաբուծության դինամիկա, որտեղ նորմալի սահմաններում է էխոսրտաբուծությունը, և տրոպոնին, և բենզինը ասեց դինամիկային բանը, որտեղ այդ պահին տրոպոնինը 0.16 տրոպոնինը, 6 ժամ անց 0.021, իհարկե մինչև 6 ժամ արդեն ախտորոշվեց հիվանդի մոտ, բայց ամեն դեպքում նորից կրկնեցինք, դեզիմեր չարվեց, ինչի որովհետև ամոթային վիրաբույժը եկավ, չարվեց մի քանի տեխնիկական պատճառներով, մինչև որոշեցին դեզիմեր ուղղակի արդեն պատճառը հայտնաբերվել էր հիվանդի մոտ։ Արյան ընդհանուր հետազոտություն նշանվել է սա է շատ լավը, համակարգչային շերտագրություն անգեոգրաֆիա, այսինքն կարդիան գեոգրաֆիա, սրտի անուղների, պոլյուսային, ծնկերտանու հիվանդին պետք է իհարկե, ոչ թե կարող է հաստատ տեղային համարել, ասում ես սրտաբան ասեց նորից ինձ կքանչեք, այս պահին իմ կողմից խնդիր չկա։ Նյարդաբաններ եք ապ, նանկանատվար, նա այդ սնայց դրասնում խայանցրոցի բանին կանչելու կետկամի չանեմ։ Ասեց, որ ոչ մի ոջախային ախտահարման ախտանիչ չկա իր կողմից եվս։ Ես կրտամանդակը ինգեն արեցին, որը մեր երկու գոնե մինիմում հարցի պատասխանը տալու է պնևմատորոքս ունենք, թե չունենք հիվանդի մոտ, և տեղ ունենք, թե չունենք, թե տեղ է ժամանք մորֆոլոգիական որոշակի փոփոխությունը, ինչպես ինֆարկտի օջախը գտնենք թոքին, ձեր բաժակից, ինչպես չէ, կերևա, ճիշտ է ասում։ Ամեն դեպքում ռինգենը տվեց նորմը։ Դե հիմա տելայի ծնա դմահանար ու գնար ասեն ռինգեն չեն արել, ասենք ասեն ինչի՞ չէ։ Արգյալի դարական ճիշտ նամուսը դա ժամանակը է կանցնում։ Սպասենք մենք ձեր, սպասենք։ Ատեն ասեն, ատեն։ Ախ, չի ասած, էլ հայտնաբերվեց։ Ինչ ապես որ կիսլարոդի բանը բանը օքրել են ածխածի բազը։ Ոչ։ Մենք ասվածում չունենք հիմա դա։ Դու, բանը ածխատ դու գաս։ Ոչ էր ասվածում։ Ոչ չունենք գաս, կաշես ինչով աշխատում։ Սարկ ես բա ինչի աշխատում։ Են այլ։
La, եկեք հերթով հասնենք, սրտամտան ինֆարկտ հետ կապված է ուզենային լսել կանսուլտաբաններ դարիջում բացլավերքնայից և դոկտոր Սևոյանից կարակ լիներ ստեղ սրտամտան ինֆարկտ, որը այս քանով չէ հայտնաբերենք. Եթե նման քաղաքական պատկեր է առաջացել, այսինքն սրտամկան ունեցումը նշանակալու պետք է լիներ ու տրոպոնինի վարձակումը ավելի արդյունավետ պետք է լիներ, չեմ ասում ՍԳ փոփոխել, իմ ասում որ հաստատ կդրսևորվի միայն սինուսանտաֆիկակը հաստատ։ Եվ բուրոկրատիան էս ստուլանը։ Այդ փաստի ստուլանը կարող է լինել։ Արդեն դոկտոր Ջամբուշ, ցավը ճավը ինչ պատահում է։ Լավ, ի՞նչ անի ռեանիմատոր։ Ռեանիմատորն ես էստեղից տեսեմ։ Այս լայթ չեմ գրել էստեղից, որտեղ եթե սկսեի գրել, մենք ինչ ենք արել, հետո պամին միացրեցինք, հիվանդին դոկուտանին միացրեցինք, ես արեցինք, են արեցինք, սիրտը եղ ու արեցինք, այդ մի 40 սլայդը հլը պետք է բերել։ Ես տեղից ուղղակի ակնկալում եմ, որպեսզի դահլիճ էլ քննարկենք ու այս հիվանդին դրենք։ Տոկենում ոչ մի ausculta-ով տվյալ չկա։ Բացառապես, բացառապես այն, որ հիմնը ճոկերի արեստական շնչառության ծառայող է շնչում, բնականաբար շնչառությունը կոշտանում է, ապարատն աշնչացնում է, պատոկը օդի ոսկերից մենք պոստը կոշտացած ենք լսում, շնչառությունը ավելի ակադին մոտ ենք լսում, ընդհանրապես դա է։ Դիրիալտական դաշտում առնահանությունը բան է։ Բրավո։ Առաջին մենք մոռացել ենք ինչա՞ դա, ոչ պատահականության սկզբունքը, ուրեմն կարծում եք դա, որը սիրտը սոնոգրաֆիա է անում։ Չգիտես ինչ ասեց սպասի ֆոնոգրաֆիա դա չի մնա որովայնին դնեմ, մոռացել ենք, հա հիվանդը վիրաբուժական պաթոլոգիա է եկել ա վերակենդանացման բաժանում, մենք մտածում ենք շատ բարդ բաների մասին, իհարկե ճիշտ ենք անում, որ այսպես ենք մտածում, դա չի կդրեց որովայնին, ամոչ որովայնը արում էր հիվանդին։ Ներքին արունահոսություն էր եղել, եւ երբ որ հետո արյան պատկերը նայեցինք, այն 180 հեմոգլոբինը դարձել էր 90։ Դեռ մեջ ճապոնից սկսել էր արունահոսել, իսկ ճոխած կարտման ժամանակ դերենավորում որպես այդպեսի չի արվում, որով այն է խորոչի, և իմաստ էլ չկա, էլի դա անելու, իսկ մենք այդ պահին մտածում ենք միշտ բարդ բաները, որ կարա տեղալի, ուրախանում տեղային կեսա հայտնաբերելու, կարա սաղինի, կարա նեմատորոքսինի, ու այդ իրոք մոռացել ենք բոլորը, բուն վիրաբուժական պաթոլոգիայի մասին, թե ինչի կապակցության պես մասնակցել դիմել հիվանդանոց, ինչ են վիրահատել ու իհարկե շատ շուտ հայտնաբերվեց ռելապարատոմիայի մտավ հիվանդը, այսինքն որով այն հատում արեցին, ճարկոնից արունահոսությունը դադարեցրեց և ամեն ինչ նորմալ է։ Այսքանը։ Կարծում եմ բաժը ամեն ինչ տենց հարցեր չպետք է լինի։ Իսկ ինչու՞։ Ինչու՞ հարցեր չպետք է լինի։ Շնորհակալություն, շքանգ ենք երկու շաբաթից, մի ժամից մի տեղը հարամասել Facebook-ում։